Կոմիտասի թանգարան ինստիտուտում այսօր մեզ սպասվում է մի շատ հետաքրքիր և իր տեսակի մեջ յուրօրինակ դասախոսություն, որը նվիրված է հայոց ավանդական հարսանեկան ծեսին։ Այսօրվա հրավիրյալ բանախոսն է Մարիաննա Տիգրանյանը, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտի ժողովրդական երաժշտության բաժնի գիտաշխատող և Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ֆոլկլորագիտության ամբիոնի դասախոս, երաժշտագետ։ Մարիաննա Տիգրանյանը երաժշտական սկզբնական կրթությունը ստացել է Երևանի ձայնի պահպանման վոկալ երաժշտական հատուկ դպրոցում, մասնագիտական կրթությունը շարունակել է Ռումանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում երաժշտագիտության բաժնում, այնուհետև շարունակել է ուսումը Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի երաժշտագիտության բաժնում և դիպլոմային աշխատանք, որպես ներկայացրել է «Սասնա Ծռեր» էպոսի երգվող հատվածները ուսումնասիրությունը, վաստակաշատ ֆոլկլորագետ Ալինա Փահլևանյանի ղեկավարությամբ։ Մի շարք գիտական ուսումնասիրությունների և հոդվածների հեղինակ է, որոնք տպագրվել են երաժշտական ամսագրերում։ Մանկավարժական գործունեություն է ծավալել Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերի երաժշտական դպրոցներում և ուսումնարաններում, 2004 թվականից դասավանդում է Երևանի պետական կոնսերվատորիայի ֆոլկլորագիտության ամբիոնում, այսօրվա դասախոսության թեման բուսական և կենդանական տոտեմի դրսևորումը հայոց ավանդական հարսանեկան ծեսում խորագիրն է կրում։ Մարիաննա Տիգրանյանը իր ասպիրանտական ուսումնասիրության շրջանում խորամուխ է եղել հայոց ավանդական հարսանեկան ծեսի, մասնավորաբար գովքերի ուսումնասիրության մեջ, և խոսքս հիմա սիրով կտրամադրեմ մեր այսօրվա բանախոսին, կարող եք հետևել խոսքի ընթացքում նաև էկրանին, դիտելով նկարները, որոնք մեծ պատկերացում կտան թեմայի վերաբերյալ։ Բարև ձեզ, հարգելի ընկերներ, շնորհակալություն եմ հայտնում, որ կարողացել եք ներկա գտնվել, ժամանակ հատկացնել նաև տնօրինությանը ձեռնված հնարավորության համար, և ինչպես արդեն մեր սիրելի Նանեն ներկայացրեց, մեր այսօրվա զրույցը կլինի հարսանեկան ծեսի շուրջ, մասնավորապես բուսական և կենդանական տոտեմի դրսևորումը հարսանեկան գովքերում, և թաքվորի, և հարսի գովքերում։ Էկրանին մենք փորձենք խնդրենք արդեն միացնել, սա խրանամիտրաժ դրված է, նյութը ավտոմատ կերպով կփոխվի, հետո եթե հարցեր կլինեն, բոլոր նկարներին մենք կանդրադառնանք, սա կենաց ծառեր են, թաքվորի ծառեր են, տոտեմ ստացած կենդանիների պատկերներ են, մատենը մեր ձեռագիրմածաններից վերցրած, քանդակներից, մեր սրբապատկերներից, եկեղեցիների, զուգահեռ կգնա, ես կխոսեմ, հարկ կլինի կվերադառնանք նկարներին։ Ուրեմն հայոց ավանդական հարսանեկան ծես, մեր հայկական ծեսերից ամենահնագույններից մեկն է հարսանեկան ծեսը, և այս բուսական և կենդանական տոտեմը չափազանց ուշագրավ տեղ է գրավում, և ինչն է տոտեմի կարևորությունը, որպեսզի մենք ուսումնասիրենք հարսանեկան ծեսում։ Մենք գիտենք, որ տոտեմ բառը նշանակում է նախնական պաշտամունք, կենդանիների, բույսերի, թռչունների պաշտամունք ծեսում։ Ինչ կապ ունի ծեսի հետ։ Կարելի է մտածել, որ տոտեմ է, այսինքն որևէ մի ցեղի պաշտամունքի դրսևորումը ծեսում, բայց իրականում գիտնականները հանգում են այն եզրակացությանը, որ տոտեմ ասած բառը ձևավորվել է հենց ամուսնական տոհմատիրական կարգերի ներսում, որովհետև շատ վաղուց արդեն մարդիկ հասկացել են, որ արյունակիցները ամուսնանալու հնարավորություն
չունեն կամ լավ չի ամուսնանալը, որը գիտեք մինչև 19-րդ դարի վերջ Եվրոպայում էր, չէ՞, կուզենները, կուզինաները, դվայրուդն եղբայրներ, քույրերը, դա շատ վաղուց արդեն ձևավորված հնագույն ազգերի մոտ հստակ պատկերացում է եղել, եւ որպեսի մի ցեղը մյուս ցեղի հետ չխառնվի, այսպիսի տոտեմի ասած հասկացողությունն է ձևավորվել։ Դա Հենրի Մորգան Լյուիսի տեսանկյունն է։ Տոտեմ բառը հյուսիս ամերիկյան հնդիկների հնդկացի ցեղից է, օտոտեմ բառը նշանակում է նրա ցեղը։ Ուրեմն, ի՞նչ է նշանակում կենաց ծառ եւ ի՞նչ դրսեւորում ունի հայկական հարսանեկան ծեսում։ Շատ մեծ, որովհետեւ Թագվորին պատրաստել են կենաց ծառ, եւ այս կենաց ծառը ունեցել է որոշակի անվանում։ Հիմնականում նա կոչվել է ուրց կամ ուրք կամ նուրց, եթե ուշադիր եք եղել եւ մեր գովազդային այդ պապաստարներ, հա, ինչպես է կոչվում, հա, նուրքներ նկարված, դա Սասունի կենաց ծառն է, բոլոր շրջանները պատրաստել են յուրովի, նկարները կգնան զուգահեռ, դուք կտեսնեք, ինչու է կոչվում այդպես, մենք անպայման կանդրադառնանք։ Հիմա ասենք, թե ինչ է առհասարակ կենաց ծառը։ Ղևոնդ Ալիշանը, Աստված բառը, զուգահեռներ է տանում հնդկական հին լեզուների հետ, մասնավորապես սանսկրիտի, եւ նշում է Աստուաթա բառը, որը նշանակում է գլխի վայր, աճող կենաց ծառ, որի արմատները գտնվում են երկնքում, իսկ ծառը աճում է ներքևում։ Կա այդպիսի պատկերացումներ կենաց ծառի պատկերագիտության մեջ, եւ կան շատ հետաքրքիր ուսումնասիրություններ այդ մասին։ Մոտավորապես, որ պատկերացնեք, հեշտ կլինի, դա ծառը առանց տերևի ջրի արտացոլքի մեջ, կտեսնեք այդ ոնց որ արմատները ներսում են աճում։ Ծառը առհասարակ բույս է, կյանք է, տիեզերական ամենակարևոր միջոցն է, որը կարելի է ներկայացնել որպես սկիզբ, աճ, ծաղկում։ Ծառի մեջ կարելի է 3 ոլորտ դիտարկել։ Ժամանակային առումով դա անցյալը կարող է լինել, դա արմատները կարող են լինել, նախնիները, ներկան բունը, այսինքն ծառի բունը, դա հենց ինքը Թագվորը լինի, ամուսնացողը, ճյուղերը, բնականաբար ժառանգները, ծաղկունք տալը եւ այլն։ Այսպիսի պատկերացումներ, հա, արդեն սա է գնում։ Ուրեմն, բոլոր մեռնող հարություն առնող աստվածները ունեցել են սրբազան տոտեմ ծառ։ Դա եւ եգիպտական Օսիրիսն է, Սասիկամոր ծառն է, Մոլաթզենի կոչվածը։ Դա եւ Փյունիկյան Ադոնիսն է, Ադոնիսին Միրան է, Բալզամա Դենդրոնն է ներկայացնում։ Դա հայոց մեջ Արա, մեր Արան է, որին հետագայում կանդրադառնանք, եթե ժամանակ լինի, Արային Սոսին է ներկայացնում, հնուց ի վեր պաշտամունքային ծառ, առ այսօր մեզ մոտ պաշտամունքի, որ հեշտ պատկերացնեք, Մաշտոցյան Պողոտան ամբողջը սոսին ներով է ծառատուն կարված։ Սրբազան հնդկական տեքստերում դա Աշոկա ծառն է, Բուդան է ծնվել Աշոկա ծառի ստվերում, նրա մայրն էլ Մայան է այդպես պատկերված, Փրուգյացի Ատիսին է պատկերում Սոճին, Կիպարիսը։ Այս ամբողջը ասում եմ, որովհետև հետագայում շատ հետաքրքիր զուգահեռներ կարելի անցկացնել Թագվորի կենաց ծառի հետ։ Հիմա անդրադառնանք մեր Թագվորի ծառին։ Այս ծառը անպայման պետք է պատրաստվեր հարսանիքի նախորեին, դա կլիներ ուրբաթ կամ կլիներ հինգշաբթի օրը, պատրաստում էին տարբեր եղանակներով, պատրաստում էին կամ հարսի տանը, կարող էր քավուր կինը պատրաստել, բերել տղայի տուն, կարևորը, որ ծառը պետք է լիներ։ Ծառը կարող էին զարդարել զանազան մրգերով, անպայման նուրը եւ խնձորը առկա էր, որովհետեւ սրանք շատ կարևոր սիմվոլներ են սիրո, պտղաբերության, բոլոր դիցարաններում, հատկապես առաջավոր մեր արևելքում եւ իհարկե հայոց մեջ։ Չոր մրգերի շարանները անհրաժեշտ էր, որովհետև պտղաբերություն էր եւ այլն եւ այլն, պոպոքը, չիրը, չամիչը, հիմնականում հարսանիքները, եթե գիտեք, ձմրանն է եղել կամ աշնան կողմը, աշնանից վերջ, որպիսի հողագործական աշխատանքներից ազատ լիներ ժողովուրդը, եւ որպես կանոն ծառերը ազատ էին ճյուղերից։ Ինչու եմ ես ասում, որովհետև կամ այսպիսի տեսանկյուն, որ ծառապաշտությունը նախնական դրսևորում է ունեցել երկու ձևի պաշտամունք կա, մեկը հենց սրբատեղիներում, սրբավայրերում գնացել են, պաշտել են տվյալ ծառը, որ ազգը, որ ծառը, որ պաշտել է, ինչպես ասեցի, մեր մոտ Սոսին է, նաև Մայրիի պաշտամունք կա, կանրադառնանք, սա Բյուզանդի մոտ է, Բյուզանդի մոտ է արձանագրված, եւ Մովսես Խորենացու,
կամ էլ ծառը պոկեն սրբատեղից բերեն հասցնեն մի բնակելի վայր։ Բնական է, որ առաջին ձևը դա նախնականն է եղել սրբազան պուրակներից, անտառներից ծառերի ճյուղեր բերելը։ Այս ավանդույթը պահպանվել է բավականին երկար ժամանակ, ընդհուպ մինչև մեր թագվորագովքերում և մեր թարզանեկան տեսում արձանագրված կա Երևան Լալայանի ազգագրական մեր հանդեսներում։ Օրինակ, զուգահեռ կարելի է անցկացնել մեռնող հարություն առնող աստված Ատիսի հետ, որի բուսական տոտեմը սոճին է, կիպարիսը, և մեր թագվորի ծառի հետ, որը պատրաստվում էր արթիկում, բացառապես նույն եղանակով են կառուցել, շատ հետաքրքիր է, գնում ծառի ճյուղը բերում էին, տերևներից առանձնացված, արդեն չկար տերև որպես կանոն, ամբողջ ծառը երկայնքով անցել են, վա ինչն է, արդեն է սրանք են։ Այս վարանդայի ծառն է, ես զուգահեռ այսպես ասեմ, փայտի վրա մի հատ կանգունաչափ ձող են տեղադրում, շիվերը, սա արհեստական բուտաֆոր ծառ է, որովհետև կասեմ ինչու են հետո անցել բուտաֆոր ծառին, անպայման մոմեր պետք է վարվեր չորս ընկումում, աշխարի չորս կողմերը, վարանդան դա ներկայիս Ղարաբաղն է, հա, Շուշիի տարածքը, այո, հավը խորհրդանշում է պտղաբերություն, այս հավին թամբած փորեղենը լվանում էին, մաքրում էին, մեջը թթվեղեն էին լցնում, այդ վրան ինչ-որ տեսնում եք, դա թամբ է, կոչվում է թամբած հավ, չամիջով սիսերներով հավը թամբում էին, անպայման հարսի կողմից բերում դնում էին ծառի գլխին, սա պտղաբերություն էր խորհրդանշում, սա հատուկ վարանդայի ձևն է, տանձը խնձորը նուրը, տեսնում եք, այս առաջի ծառը դուք երևի ճանաչեցիք, Սասունի ուրքն է, հա, ուրց է կոչվում, հիմա վերնագրին կանդրադառնանք, ուրեմն դարձյալ չորսը կողմը փրված, ասեմ մի հատ մեխի կտոր, երկաթի կտոր չպիտի լինի այս ծառերի մեջ, որովհետև դա վատ նշան էր, հատուկ ուրքի պատրաստող վարպետներ կային, դիմում էին, այդ վարպետները պատրաստում էին, գիտեք, ամբողջ գյուղն է մասնակցել հարսանիքին, որովհետև եթե չկանչեին մեկնումեկին, դա մահացու վիրավորանք էր, կամ չգիտեմ ինչ պիտի լիներ, որ չկանչեին, սովորաբար հարսանիքը ամուսնությունը միջոց էր բարիշելու, դարձյալ չորս կողմով փրված, այդ Չիրուչամից մեր հիմա ծանոթ սուջուխը, բանը, որը դրվում է նոր տարվա ամանորյա սեղանին, այդ բոլորը կար, սա շատ ծանր է, 20 կիլո, 25 կիլո քաշով, մետրու կես մոտավորապես բոյով, դա պիտի լիներ ֆիզիկապես ամուր տղամարդ կարողանար ոչ թե այսպես պահել, նա պիտի բարձր պահեր, ընդ որում տանում էին, դնում էին կտուրը բարձր տեղ, և պիտի այս ուրքը պաշտպանված լիներ, որովհետև այդտեղ մենամարտություններ սկսվում, ոտնձգություններ հարսի կողմից, շատ անգամ հարսի կողմի կարող է ուրիշ գյուղից գնային աղջիկ ուզելու, այն տղաներն էլ չուզեն այն իրենց աղջիկան տային կողքի գյուղ, և այսպիսի մենամարտություն սկսեր, կան արձանագրություններ, որ հաճախ այդ մենամարտությունները իսկական ձեծ կրտուկով են, կատակ չի եղել էլի, այնպես որ այդ ուրցը պաշտպանում էին ուրքը, այսպիսի ուրք փոփախ է կոչվում, ես կասեմ դա ինչ է, սա Իջևանում են պատրաստել, այ այս ծառը արթիկի մասին, որ ես ձեզ ուզում էի ասել, դա ի սկզբանե բարդուց են պատրաստել, բարդու պաշտամունք է եղել, հայոց մեջ շատ մեծ տեղ ունի բարդու պաշտամունքը, Աճարյանը նշում է նախնական ձևը բարդի, իսկական ձևը հետո է բարդի դարել, կովկասյան լեզուներից փոխառված, բագբարդու աստծուն է նվիրված եղե բարդու պաշտամունքը, և ավանդազրույցի համաձայն Հիսուսի փայտը եղել է բարդուց, նույնիսկ այսպիսի խոսք, որ քրիստոնեությունից դեռևս դարեր անց, մինչև 13-րդ դար արձանագրված է, որ հայերը պաշտել են բարդի, որպես Հիսուսի խաչ, նույնիսկ մի պաշտեք բարդին ավելի, քան մնացած փայտերը, մնացած ծառերը և այլն, շատախում, շատ գեղեցիկ ուրք է, տեսեք, ամեն մեկը յուրովի է պատրաստել էլի, շատախը վասպուրական աշխարհ է, դարձյալ ուրս է կոչվում, վրան փնջած խնձորներ են, փնջածը կոչվում է, խնձորը վերցնում էին, մեխակներ էին մեջը մցնում, մխալկալած էր կոչվում խնձորը, սա անուշահոտություն էր, այն ժամանակվա դուխին էր էլի, այսպես ծանելիքի պես, աղջիկները կրում էին ծոցերում որպես անուշահոտություն, մեխակի վրա փաթաթում էին, գույնս գույն թելերի գույնը չի երևում, կանաչ կարմիր թելեր են, այսպես փաթաթում էին, և մեխակները խրում էին խնձորի մեջ, խնձորը դառնում էր մխլկալած խնձոր, մեխակներով էլի կալած, գագաթին անպայման նուրը պիտի լիներ, նուրը Գերդաստանի խորհրդանիշն է, նուրը մեռնող հարություն առնող աստվածների խորհրդանիշն է, Պերսեֆոնի ձեռքին է պատկերված նուրը, հաճախ Հիսուսի ձեռքին է պատկերվում, և հայոց մեջ գիտեք բազմաթիվ շրջաններում արձանագրված է այն ավանդույթը, որ մի մասում խնձորով են զարկում, մի մասում նուրով են զարկում, հարսին, որ քանդվի և ինչքան շատ բերք լինի, այնքան պտող և այլն։ Այսպիսի հետաքրքիր նուրց է կառուցում բուլաղնխում, այս վրայի բուլանխինը, որ տեսնեք, ներքևը
թրջուններ աղվնիք են կոչվում, աղավնիներ են, հավքեր, սրան էլ կանդրադառնանք անպայման, ներքևը Չիրուչամիչի, Մասորի ալուճի շարաններ են, կրկնում եմ, մեղ չկա, ժողովուրդյան այսպես ամրացրած է, խեժերով, բաներով ամրացրած է, վրան էլ ջղաներ են, այ այդ ջղաները, որ տեսնում եք կանանչ կարմիր, սա մանր բրցա թելով հյուսված այսպիսի ջղաներ են եղել, դա սուլթանական են զարդերը, որ կան գլխներին, նախատիպը արդեն հայոց մեջ կար, Եվ ազգագրագետները այդպիսի զուգահեռ անցկացնում են։ Նա ուղղակի կենաց ծառ է, էլի պտղատու սերմ ծառ, ուր արտական որնազարդերից է, սա Կարմիր Բլունի պեղածուներից է, Պիատրովսկու նկարներից է։ Զուգահեռ թող ծաղիկները գնան, դուք խնդրում եմ ուղղակի սենց աչքի տակով ուշադրություն դարձրեք, որտեղ այս բոլոր ծաղիկները Թաքվորի գովքերում կան, հայերը բոլորը տեղյակ են եղել, սրանք սրբազան ծաղիկներ են, յուղատու, օդորիստիկ, բոլորը գովաբանել են, բոլորը նվիրել են հարսին, փեսային եւ այլն եւ այլն։ Մինչև այս ծաղիկները գնան, ես խոսեմ ինչու է կոչվում ուրց մեր ծառը։ Ուրեմն ուրք կա այսպիսի ստուգաբանում, որ ուրենու հետ է կապված, որովհետև ուրենին էլ է սրբազան ծառ եղել, եւ եթե գիտեք շումերների հնագույն քաղաք պետություններից ուրը, ուրուկը նաեւ լագաշը, հա, այսպիսի պետություններ են եղել, քաղաք պետություններ, խոսքը 4-րդ հազարամյակի մասին է մեր թվարկությունից առաջ, այս ուրը պաշտամունքային ծառ է եղել շումերում։ Իսկ ուրենին ուր արմատը հրաճաճարանը ստուգաբանում է ուրչել, ուրուցիկ, լիքը փքված լինելու իմաստով։ Եվ կարող է և ուրենու մեջ ուր արմատը այդպիսի նշանակություն կրի։ Բայց ասեմ ձեզ, որ ուրենու ստուգաբանումը չի տալիս սոլյար համակարգ, այսինքն արևի հետ չի առնչվում և ոչ մի կերպ Թաքվորի սիմվոլի հետ զուգահեռներ անցկացնել չի լինում։ Ինչու՞, որովհետև ուրենին ամուր ծառ է համարվում և ուրենին սերմնաթափվում է մինչև ծաղկելը, ուրենին բոլոր դիցարաններում զուգահեռներ կարելի անցկացնել կանացի Իրանի հետ, այդպես սկանդինավյան դիցարանում է, առաջին տղամարդ կինը հացենին է, հացին Յասինը, և տղամարդն է, առաջին մարդիկ եղել են ծառեր, փայտեր, և կինը անպայման ուրենին է։ Մի խոսքով, այս ուրենին երկար ժամանակ չանցկացնենք ուրենու վրա, կարծում եմ, որ ուրենու իմաստը չի կրում, այլ մեր կատարած ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ սա ուրց բույսն է, ուրցը, մենք որ թե ենք խմում ուրցով, մսի մեջ են կանայք լցնում, շատ համեղ է, շատ օգտակար է, հիմա կասեմ ինչ կարևոր նշանակություն ունի այս ուրցը, նա հայոց մեջ շատ տարածված բույս է, շուրջ 10 տեսակ կա գրանցված, ուրցը մտնում է առաջնային սրբազան բույսերի համակարգի մեջ, ուրց նվիրաբերել են Աֆրոդիտեին, ուրց նվիրաբերել են Նինվեին, ուրցը հատկապես կարևոր իգական կարևորություն ունեցող աստվածուհիներին, ուրցը ծխեցրել են բոլոր մեհյաններում հնագույն աշխարում, և ուրցը հունարեն թարգմանությունը թիմուս է, հա, թիմուսը նշանակում է տղաների սիրելի բույս, որովհետև շատ բարձրացնում է պոտենցիան։ Ինչն է սա նշանակում։ Մարդկային օրգանիզմում կա մի հետաքրքիր գեղձ, որը կոչվում է ուրցագեղձ։ Պատահական չի, որ ուրցագեղձ է կոչվում, բժիշկները կիմանան ինչի մասին է խոսքը, դալիճում կամ բժիշկները։ Ուրցագեղձը մոտավորապես գտնվում է կրծքախորոճի այս մասում, հետևի մասը համարյա թե թոքերի սրտի վրա է պարկում, փոքրիկ է, շատ փոքրիկ գեղձ է, պատասխանատու է սեռական հասունացման համար, տղաների, հատկապես պատանիների, և իր զարգացման կիզակետին հասնում է 15-16-17 տարեկանում, քաշը հասնում է մոտավորապես 60 գրամի, եթե չլինի այս կարևոր ֆունկցիոնալ գեղձ, այս ուրցագեղձը, լատիներեն թիմուս գլանդուլա, ռուսերենը վիլաչկովե ժիլիզան, ամբողջ հասունացման կարգը մեր օրգանիզմում կխախտվի, որովհետև այդ գեղձն է պատասխանատու, որ վաղաժամ հասունացում չլինի, եթե կան խախտումներ օրգանիզմում, ուրեմն հաստատ այդ գեղձի հետ մի բան այն չի։ Գեղձերը շատ կարևոր են մեր ուսումնասիրության մեջ, որովհետև մեր ծառային անվանումները Թաքվորածառի, այնպիսի հետաքրքիր զուգահեռաբար, ես չեմ կարծում դա պատահականություն է անշուշտ, համընկնում են բոլոր Թաքվորի ծառերի հետ։ Եթե տեսակ մի տեղ կար խնկի ծառ հիշատակված,
Այս ծառերը թող գնան ծաղիկները, իրանք շատ գեղեցիկ են, ուղղակի նայեք, մտածեք, որ հայերը այս բոլորի մասին տեղյակ են եղել։ Ուրեմն խնկի ծառը, ինչ է այս խնկենին։ Նախ հասկանանք խնկի ծառ ասած ինչ է, բոլորս գիտենք այդքան հայտնի երգերում, հայկական ժողովրդական երգերում, մեր դրանա խնկի ծառը գյուղում չան ձեր դրանա, ինչ է այս խնկի ծառը։ Եթե խոսքը խնկի մասին է, խունկը, այն խունկը, որ մենք ծխեցնում ենք եկեղեցիներում, սրբատեղիներում, անշուշտ դա քրիստոնեության ձեռբերում չէ, դա վաղուց է, միշտ խնկի հոտ աստվածներին հաճելի եղել, բոլոր աստվածերին նվերաբերել են, ամենաթանկարժեք մատուցվող ընծան է եղել, գիտեք, հա Հիսուսին ընտրելուց մոգերը երեք ընծաներ են բերել, ոսկին, խունկը և զմռնենին, հա միրրա ասածը, բժշկության, մարդկային հոգու, տիեզերքի, երկնային, երկրային իշխանության սիմվոլները, խորհուրդները։ Եվ այս խունկը ստանում են մի այսպիսի ծառից, որը կոչվում է, ոչ աստվածիմ, մտքերս շեղվեց, Բոսվելիա, ներեցեք, Բոսվելիա է կոչվում այս ծառը, աճում է միայն Աֆրիկայի հյուսիսում, հատկապես Սոմալի թերակղզում, և բազմակույն փորձերը, որ բերեն տեղադրեն, օրինակ հինգ եգիպտացիներն են փորձեր կատարել, որտեղ խիստ պաշտել են խունկը, չի հաջողվել, ցավոք սրտի չի աճում, մի քիչ բնակլիմայական պայմանները այս Բոսվելիայի նկատմամբ շատ զգալի է ինքը, զգայունակ ծառ է։ Ուրեմն Բոսվելիայի կեղևը, որ կտրում են, ստանում են այն խունկը, ինչը մենք գիտենք, սա այսպես հոսում է խեժը, խունկը չորացնում են, իսկ կեղևը շատ արագ կարողանում է իր հատկությունը վերականգնել։ Թղթանման կեղև է, մուկ շականակագույն ծառ է, մոտավորապես 4-5 մաքսիմում 6 մետր բարձրությամբ։ Ուրեմն Հայաստանում չի աճել խնկի ծառ, չէր կարող աճել, բայց կար մեզ մոտ խնկի եղեկ ասածը։ Խնկի եղեկը դա Ակորուս կալամուսն է լատիներեն տարբերակով, խորենացում մոտ հիշատակումներ կա, մեր կարոս խաչում կա հիշատակում, խնկի եղեկը Վահագնի ծնունդի մեջ կտեսնեք խնկի եղեկի մասին։ Այս խնկի եղեկը աճել է Հայաստանում և այսօր կա դեռ պահպանված է Էջմիածինի շրջանում, որոշ մասերում նա ճահճոտ տարածքներ է սիրում, յուղատու է, չափազանց խեժատու է, դրա համար էլ դարձյալ խունկ է հյուսում, հոսում մեջից, և սրանք մտնում են ռետինային բույսեր համակարգի մեջ, այսինքն ռետինը նշանակում է բուսատու, խեժատու։ Կարող է սա լինել խնկի ծառի տարբերակով, որպես բույս, ոչ թե ծառ, բայց եթե բացենք մեր հանրագիտարանը և կարդանք Պիստակենի ծառի անվան տակ, որը ֆիստաշկան է, հա, բոլորիս հայտնի ֆիստաշկովը ջերիվը, այդ պիստակենու տակ կտեսնեք, որ գրված է խնկի ծառ, կարող է պտուղների յուղատվության համար է այդպես կոչվել, ուրեմն սա երրորդ տարբերակն է ծառի, որ ստուգաբանում կարող ենք տալ խնկի ծառ կոչվածին, և իհարկե մի հատ էլ շատ կարևոր ծառ ունենք, որը նշենին է, մինդալն է ջերիվը, հա, այն նուշերը, որ մենք դարձյալ օգտագործում ենք և գիտենք, այս նշենին էլ է կոչվում խնկի ծառ։ Նշենին շատ կարևոր դեր ունի հինդիցաբանության մեջ և առհասարակ քրիստոնեության մեջ, որովհետև միշտ Մայրամի հղիության, Սուրբ հղիության ավետումը գալիս է նշենու հետ զուգահեռ, կամ նա նշենու խնկենու կողքն է պատկերված, հիշենք դա նույնիսկ հին Հրեաստանում 12 տոհմերը եբրահեցիների, միայն Ահարոնի գավազանը ծաղկեց, որ նա զարկեց և նշենու ճուղերով պատվեց ու պտուղներով պատվեց, նրանց նվիրական են, մինորանել է նշային սիմվոլով էլի, ուրեմն այս նուշն էլ է խնկի ծառ իմաստով կարող է լինել մեր թագվորածառը։ Այս 4 ծառերից վերջնական ընտրելը 4 բույսերից մի քիչ դժվար կլինի, հետո ժամանակ կլինի, ավելի մանրամասն կանդրադառնանք, այս էլ հա ուրցն է, խնդրեմ։ Ուրեմն ծառը, որ զարդարում էին թագվորի, անպայման պետք է պաշտպանված լիներ, ինչպես ասեցինք, դրվում էր բարձր տեղ։ Իմիջայլոց ծառը բարձր տեղ տեղադրելը, եկեղեցին բարձր տեղ կառուցելը, սա շատ հետաքրքիր է, և հնդ-եվրոպական, հնդարիական ժողովրդների բոլոր դիցարաններում նկատված երևույթ է, որովհետև սա կենաց ծառի խորհուրդն է կրում արդեն իր մեջ։ Այս կենաց ծառը
ուրցը, որ պիտի պաշտպանված լինի, հետևյալ երկերով է, անպայման նվիրական երկեր կան, թագվորագովքերն են, օրինակ, այսպիսի ծառ շատ գեղեցիկ, որ ծառ արդեն պատրաստ է, կանգնած է, շատախում մասնավորապես, այսպիսի գովք են երգում. Կանաչացավ ծառնի խնկի, կանաչացավ ծառ ճյուղերով, մեր թագավոր խերով մերով, կանաչացավ ծառ ծիրանի, կանաչացավ ծառ ճյուղերով, մեր թագավոր աղբերքերով, կանաչ ու հերթով բոլոր ծառերը թվարկվում են, վերջում կաղնին է կաղնին է կանաչում, նռնենին է խնձորենին, ինչքան մրգատ ու ծառկա կանաչում է։ Եվ սա թագվորի քույրերն են, եղբայրներն են, հերնումերն են, քյավորը իր տնով, տեղով, քյոքով, քոքով արմատով, հա, այսպիսի համեմատություններ էլ կա, դա կաղնի ծառն է։ Ուրեմն, իդեպ ես մի փոքրիկ ավանդազրույց ձեզ հիշեցնեմ, կաղնու և մայրենու մայրի կեդր ծառը պաշտամունքը, որը շատ կարևոր նշանակություն ունի, որովհետև մեր ավետիսներում ֆանտաստիկ մի բան է պահպանված, սիրելի հայեր, Շումերների հնագույն էպոսում խոսքը Գիլգամեշի պոեմի մասին է, 3-րդ հազարամյակ մեր թվարկությունից առաջ։ Շումերներում սրբազան ծառ է համարվել մայրին, իսկ իրենք շումերները Արատա երկիրը, Արատա, Արարտու, գիտեք, հա, մեզ հետ հյուսիսային տարածքը, հարևանները, այսինքն մենք, հիշատակում են ինչպես անուշահոտ մայրիների երկիր։ Սա շատ կարևոր է, որովհետև ավետիսներում հետևյալ ավանդազրույցն է պահպանվել. Այս մայրին պահպանում էր խումբաբա, խուվավա, տարբեր հեի ուղագրությամբ հսկան, ըստ էության առաջին հսկան է, սա ունի հազարավոր ճառագայթ ճյուղեր, այդ ճառագայթներով նա ոչ մեկին մոտիկ թույլ չի տալի Լիբանանի սրբազան մայրիների պուրակին մոտ գալուն, բայց հայտնվում է մի Ենկիդուն էլ Գիլգամեշի ընկերն է, Գիլգամեշը այսօր ապացուցված է, որ թագավորներից մեկն է, այս Ենկիդուն գալիս է և երկսայր կացնով, սիկիրայով հարվածում է մայրիները, կործանում է ամբողջ սրբազան պուրակը, խումբաբան փորձում է պաշտպանել, չի կարողանում, և այսինքն 4-րդ հազարամյակում արդեն արձանագրված է մայրիների ոչնչացնելու փաստը, մայրին այն սրբազան ծառն է, որ աստվածաշնչում հիշատակվում է Գոֆեր անունով, և ըստ ավանդության դա Նոյան տապանի փայտն է, շատ բարձր խեժատվություն ունի, գրեթե անփուտ է, չի կարող փտել, որովհետև միջի յուղատվությունը թույլ չի տալի, որդեր, այսպիսի բաներ չեն ազդում մայրիի վրա, մայրին ճյուղի ամենաբարակ ասեղից, տերևից մինչև կաղնու վերջին մասը օգտագործել են, կան այդպիսի տվյալներ, և ուրեմն այս մայրին, որ ոչնչանում է, ծառերը ճչում են, լաց են լինում, այսպիսի պատմություն կա, ինչպես ասացի, մեր ավետիսներում, առաջին կացնի հարվածից ծառը ճչաց, երկրորդից արուն թափվեց, երրորդից խնկենին տապալվեց, նաև կարելի էսպիսի զուգահեռ անցկացնել, որ դա մայրին է, հա, իսկ մայրու պաշտամունք հայոց մեջ եղել է անշուշտ, դա Փավստոս Բուզանդը Բզնունյանց պատմությունը հիշատակելով Տիկնունյանց տաճարը մինչև և Գառնի տաճարից ամբողջ պետական սահմանները ծառերով են տնկել, բետոն մետոն չեն լցրել, էլի ժորջան, ծառերով, ուրեմն կաղնիները տնկել են որպես արական սկիզբ, մայրիները տնկել են որպես իգական սկիզբ, յասամանն էլ այդպիսի պատմություն ունի, Եղրիվանի ասածը, յասամայն սիրենյը, յաս սահման, սա սահմանն է այսպիսի բացատրությամբ, որտև պետության միջ սահմանները յասամանի թպերով են անջատել իրարից, յասամանի բարձր խոնավությունը նույնիսկ այրելու դեպքում, նա սենց սուրցցերի էր վերածվելու, կենթանիներին էլ, մարդկանց համար էլ պատնեշ էր, բնական պաշտնեշ էր, համ գեղեցիկ էր, համ հոտավետ էր, համ էլ անանցանելի էր, մի խոսքով, այս ծառապաշտությանը,
Կակաչնել բացառիկ նշանակություն ու դեր ունի, կակաչը սերմատվության առումով 30,000 սերմահատիկ կա կակաչի մի տուփի մեջ, բոլոր ազգերը, ով գիտի կակաչ ու մոտ կակաչը աճում է, պաշտամունք է սլավոններից, Սիբիրի ժողովուրդից, հայերի մեջ լալան է, սարի լալան կոչվածը, եւ թակվորագովքերում սարի լալան հիշատակվում է։ Այսպես զուգահեռ որին հասցնեմ, թեքվեմ, կանրադառնամ, ամեն մեկը հետաքրքիր պատմություն ունի։ Ես ինչի մասին էի խոսում, խոսքս ընդհատեցի։ Ծառերի, հա, ծառերի, հա, ներեգություն, այո, այս ծառերը ուրեմն հիմա ծառը գոված, ծառը պատրաստ է, ամեն ծառի խնձորը մատուցում էր ինչ-որ մեկը, դա կլիներ թակվորի քույրը, թակվորի եղբայրը, այսպիսի գեղեցիկ գովք կա, Այն վերի գլխախնձորը հարցիցով է նա, Այն վերի գլխախնձորը մեր թագավորն է, Այն վերի թևախնձորը հարցիցով է նա, Այն վերի թևախնձորը մեր թագուհին է, ուրեմն ամեն մի խնձորին մի անվանում են տալի, ձախախնձոր, երախնձոր, թևախնձոր, եւ ներկաներին բոլորին համեմատում են, հիմնականում դա թագվորի գերդաստանն է եղել, մայրը, հայրը եւ այլն, երբ որ ծառը պատրաստ էր, արդեն բերում էին ծառի, ծառը ներկայացնում էին, կանչում էին թագվորի մորը ու հորը, սա շատ հետաքրքիր ավանդագույն գովքեր են, գովքերի շարք են թագվորի, այսպես է, Գացեք բերեք թագվորա մեր, թագվորա մեր, ծառը գոված է, ու սկսում են ընծաներ խնդրել, նվերներ, ով որ գովել է, ասում է, դե ես մի բան տվեք, ինչքան բարձրաստիճան է, ասում է, հորը օրինակ ասում են, թագվորի հորը, որ կանչում են, Սել մի խորվու, ուլ մի, տիկ մի գինի, սել գովողին է, հետո գալիս է մայրը, մորը ուլ են տալի խորոված, այն փոքր եղբորը գարեհած, արդեն գալիս է գուլպաներ, ճնճուղ մնճուղել, ինչքան պաշտոնը նվազում են, քան նվերներն են պահանջվող ընծաներն են պակասում, այո, այսպիսի գեղեցիկ կոմիտասյան գովք կա թագվորի, ծառի վերացման ուրցը կտրելու մի շատ հետաքրքիր ձես կա, այդ ուրցը թագվորի կենաց ծառը ամբողջ ընթացքում հարսանիքի կարևոր դեր ու նշանակություն ունի, պաշտպանում են, ինչպես ասեցի, բայց երբ որ գալիս է Արագաստ մտնելու պահը, երբ որ Արագաստը, այսինքն կենակցելու հարսի եւ թագավորի, ուրցը կարող են կտրել, ուրց կտրելու ծես է կոչվում, այսինքն կարող են հասցնել, ով հասցրեց իմիջայլոց, դա լավ նշան է, ով հասցրեց արագարակ պրճոկում են, այսպես ասած, խնձորները, միրգը, ամբողջ ուտելի էր, չէ, այս ուրցը, ուտում են, տեղադրում են, նույնիսկ սասունում են վերևի ուրքը, որ պատմեցի, դրված էր մի բարձր կտուրի վրա, էդ էլ նետում են հարսնարի գլխին, որ մենք հաղթեցինք, թագվորի կողմը հաղթեց եւ այլը։ Ուրեմն ծառի պաշտամունքի եւ բուսական ծաղիկների պաշտամունքի դերն էլ առհասարակ թագվորագովքերում շատ մեծ է, որովհետեւ ծաղիկներ են նվիրաբերել, ինչպես ասեցի, բոլոր ծաղիկները հոտավետ են եղել, անհոտ ծաղիկ չի եղել, հիմա կան շատ անհոտ ծաղիկներ, այն ժամանակ բոլոր ծաղիկները հոտավետ էին, իսկ եթե հոտավետ էին, ուրեմն սրբացվում էին եւ մտնում էին գովքերի մեջ, օրինակ այսպիսի մի գովք շատ գեղեցիկ առաջնային սիմվոլային նշանակությամբ վարդն է, Քափուր վարդ են սովորաբար ասել երկերում, գովքերում, կարմիր, ալկարմիր վարդն է, նույնիսկ այսպիսի ավանդություն կա, Բուդդան պաշտել է լոտոսը եւ ասել է ամենագերագույն ծաղիկը բնության մեջ դա լոտոսն է, լոտոսից գերագույնը, եւ Վիշնուի հետ վիճելով ասում է, չէ, դու չես տեսե վարդը, վարդը տեսնելուց ասում է, ես խոսքերս հետ եմ վերցնում, ես պարտված եմ իսկապես վարդն է, ուրեմն թագվորը վարդի հետ է, առաջին սիմվոլիկ նշանակությունը վարդի հետ, մեր թագվորին, որ երկը երկեմ, որ շատ նման չլինի, թագվորին չբերեմք է նման, քո կանաչ արևուտ նման, էն Քափուր վարդ, որ կծաղկ է, ծաղկ է քու արևի նման, թագվոր ինչ բերեմ քո նման, քո կանաչ արևու նման, էն բալասան, որ
ծաղկեր, ծաղկեր քու արևուն նման, բալասան, բալասանը բալզամն է, հա, հենց եգիպտացիների բալասանը, բախսամոնը, հենց այդ բառի իմաստով է, որովհետև բացառիկ բուժիչ հատկություններ ունի։ Ծաղիկները, վայս համասփյուրը, մի հրաշալի բույս է համասփյուրը։ Համասփյուրը առաջնային է բժշկության մեջ։ Համասփյուրը, համասփյուրից պատրաստել են եզակի արժեք ունեցող դեղեր, որը կուրությունն է բուժել։ Ամիրդովլատ Ամասյացին է գրում այդ մասին։ Համասփյուրը նաև կոչվում, թե պետ նկարի վրա չի երևում, բայց օդորուս է, հա, ինչպես տեսնում եք, կոչվում, նշանակում է հոտավետ։ Համասփյուրը կոչվում, որովհետև մի քանի գույն է ունեցել, երբ մի 7-8 գույնանի ծաղիկ է եղել, մի ցողունից դուրս է եկել ամեն թերթիկները մի գույնի։ Գուցե շատ գեղեցիկ է, հա, սա էլ բալ հինածաղիկ է կոչվում, երկերում հինածաղիկ է կոչվում։ Հինային մենք ժամանակ չենք ունենա երևի անդրադառնալ, ձեր թանկարժեք ժամանակը այդքան չզբաղացնի, բայց իր կարմիր գույնի շնորհիվ այս հինածաղիկը նույնպես գովերկվել է եւ նվիրել են հարսին եւ փեսային։ Ինչպես պատմում էր Հայրիկ Մուրադյանը, անպայման այդ թաքվորի ձեռքով պիտի պատրաստվեր հարսի պսակը, որ պիտի հարսը զարդարեր իր գլխին։ Դա ծաղկոց երգերն են կոչվում, ինչպես նաեւ թաքվորագովքերը, որ թակավորը իր ընկերների հետ էր անցկացնում հարսանիքի նախորեն, հարսնել իր ընկերուհիների եւ գովերքում էին հազարումից առու ծաղկունքի հետ համեմատելով եւ այլն։ Ես կցանկանամ մի շատ հետաքրքիր բույսի անդրադառնալ, դա ամպար ծաղիկն է, այստեղ կտեսնեք, եթե չի անցել, հերթականությունը չեմ հիշում, եթե լինի մի փոքրիկ ուշադիր եղեք, խնդրեմ։ Այս ամպարը մի հետաքրքիր բան է, բույս է, որը Լալայանը այսպիսի ստուգաբանում է տալիս, որ դա նուշից պատրաստված շատ թանկարժեք խմիչք է, բայց ես բարարաներում չգտա ճիշտն ասած, եւ ինչ գտանք ամպար բառի վերաբերյալ, ամպարը դա պլեյադներն են, բույլքը, բազմաբույլքը աստղերի, 7 աստղերի, որը տեսանելի անզեն աչքով բոլոր հնագույն ազգերի մոտ դա պաշտամունքային է եղել, հարսանեկան ծեսում էլ է անդրադառնում դրա պաշտամունքը, որովհետեւ թակվորի մորն են նվիրաբերում ամպար ծաղիկներ, թակվորի մորն են, թակվորի մոր, հիշում եք հայտնի գովքերը, բարերը, հա, թակվորի մեր, ինչ մենք ես տես քեզ, ինչեր եմ բերի, քեզ ամպար եմ բերել։ Այս ամպարը, ուրեմն, մեր նկարչության մեջ, զարդարվեստում, 7 թերթիկանի ծաղիկները, անպայման 7 են, դա սիմվոլն է 7-ի, 7 թերթիկանի ծաղիկները հնագույն ժամանակներում առնչվել են այդ պլեյադների հետ, իսկ ամպարը այն բույսն է, որը ամպարը լատիներեն տարբերակն էր ամպարի, ինչպես էր լատիներենը, չեմ կարող հիմա կմտաբերեմ, նաև ամպար կա կենթանի ծագում ունեցող ամպարը, որը ամբրան է, հա, ներեգություն, ամբրան, ամբրան, բոլորը գիտեք օծանելիքի մեջ ինչքան կարևոր դեր ունի ամբրան, առ այսօր շատ թանկարժեք բաղադրիչ մաս է օծանելիքի, իսկ կենթանական ամբրան, սա բուսական ամբրան է, ծաղիկ ամբրան է, իսկ կենթանական ամբրան դա բացառապես ձևավորվում է կետի ստամոքսում, կետը, որ մալյուսակներին ուտում է, չի կարողանում ամբողջը մարսել, եւ դա տարիներ, տասնամյակներ այդ չմարսված մասը մնում է կետի ստամոքսում, եւ միայն բնական ճանապարով կարող է, նո կամ կետին սպանեն, էլի, այդ կետոսկրի համար, նաեւ յուղի համար, նաեւ ամբրան է շատ թանկարժեք միջոց է եղել բնության մեջ ամենակայուն հոտերից, եթե մի փոքր սա խեժանման այսպես մուկ դրճնագույն գոյացություն է, դա ծովի ափերում, Սումատրայի ափերում եւ այլն կարող էր հանդիպել, իհարկե մարդիկ այս բոլորի մասին ծանոթ են եղել, եւ ամպար մեր ծաղկի անվանումը բացառիկ հոտավետության համար է կոչվել ամբրա, որտեւ կենթանական ամբրան ավելի հին ծագում ունի։ Հա, սա էլ հովտաշուշանն է, լանդիշն է, շատ լավ։ Ծաղիկների գովքը երկար մենք չանրադառնանք, որովհետև հիմա կենթանիները կսկսեն ժամանակը ավելի, փորձեմ կենթանիներին, հետո եթե հարցեր կլինեն, ես իրով կպատասխանեմ։ Հիմա փորձենք անդրադառնալ կենթանական տոտեմին, ինչպիսի դրսևորում ունեն կենթանիները հակական հարսանեկան ծեսում։ Ուրեմն, ընդհանրապես բույսը, կենթանին, կենթանական բուսական աշխարը մարդու գոյության ամենակարևոր միջոցն է ապահովել, դա սնունդն է, դահագուստն է, անհրաժեշտ միջոցը, դրա համար սրբացվել են։
Եթե հիշում եք սկզբում անդրադարձա այն տոտեմի հասկացության վրա, որովհետև դասակարգել են նաև արյունակիցներին, Արնետի ցեղը չեր ամուսնանա Շան, օրինակ, ցեղի աղջիկների հետ, եւ հակառակը, կարող էր այծի ցեղ լիներ, կարող էր եզան տոհմ լիներ, քիչ-քիչ այդ կենթանիները իհարկե խտոնի համակարգից, սողունների, կրյաներ եւ այլն, որոնք հետագայում վերածվում են արդեն յուղատու, կաթնատու կենթանիները, այսպիսի պաշտամունքի, դա եւ առաջնակարգ է կովը, եզոցուլը հայոց մեջ եւ հարսանիքում դա բացառիկ դրսեւորում ունի, ինչպես նաեւ այծը, նուխազը, հա, քոշը, քոչարի բառին էլ կանդրադառնանք, անպայման խոյը, գարան պաշտամունքն է, թռչունները դարձյալ բացառիկ դերու նշանակություն ունեն, որ երկերում է այս ամենը դրսեւորվում։ Դա նախ եւ առաջ Թաքվորի գովքերում է, երբ որ Թաքվորի արթուզարդը ամբողջ ներկայանի լիտեսկը պատրաստ է եւ նա գալիս է հանրությանը ներկայանալու, գնում են, կանչում են, այս ահա այ ամբարնա ինչ լավ ասեցիք, սիրունա, չէ, ինքան դժվար ենք գտել, այս ամբարը գրեթե միշտ ուրիշ կերպ էր պատկերվում, այս բացառիկ ամբարն է, որը կա ամբարի իմիջայլոց պատկերումները կան Ֆեստի սկավառակում, կան Լասկոյի Քարամզավում 16-րդ հազարամյակ մեր թվարկությունից առաջ, հնագույն իծագրերի վրա, իծապատկերների վրա այս 7 թերթիկանոց ծաղիկը, որը ամպարն է, եւ իհարկե պլեյադներն են, բոլոր փաստերը վկայում են, որ հին մարդիկ ամպարի պաշտամունքը կապել են հողագործական, հողագործության աշխատանքների հետ, սկանդինավյան դիցարանում է, սա պաշտել են սլավոնները, Ղազախստանում կա այսպիսի պեղումներ հնագույն քարանձավներում, որտեղ հնարավոր է պեղում կատարել եւ գտել են պեղածուներ, այս ամպարի պատկերումը 7 թերթիկանոց ծաղիկը կա։ Այս էլ նշենին է, մինդալն է։ Ես մի կարևոր բան չասեցի ձեզ նշենու հետ կապված, ուրցագեղձի հետ կապված, եթե հիշում եք, ես ձեզ ասեցի, որ սեռական աճի համար է պատասխանատու։ Մի հատ կարևոր գեղձ էլ կա մեր օրգանիզմում, սա կոչվում է ամիգդալա գլանդուլա, ամիգդալոիդն է, ճիշտ եմ ասում բժիշկներ ջան, ամիգդալա, հա, ամիգդալան նուշն է նշանակում, հա, գիտենք, նշագեղձ է, մի խոսքով, նշանման գեղձ, նշաձև գեղձ, այս նուշիկները չեն, այդ անգինայի բանի հետ կապ չունի, դա գլխուղում է գտնվում, գլխուղեղում մոխրագույն նյութի կողքը, սա ամենակարևոր եւ ուղակի կապը ունի մարդկային հուզական աշխարհի կարգավորման հարցում։ Եթե սեռական աճի պատասխանատում է տիմուս գլանդուլան, ուրցագեղձը, ապա հուզական ամբողջ զգայական աշխարհը մարդու ձևավորում, կարգավորում է եւ պատասխանատու է այդ նշաձև գեղձը։ Այսպիսի հետաքրքիր բան էլ կա մարդու ֆիզիոլոգիայի մեջ, կարծում եմ այս անդանումներն էլ պատահական չեն, որտեւ բոլոր լեզուներում զուգահեռներ տանելով նույն բառն է, նույն արմատն է դուրս գալիս։ Հասմիկի պաշտամունքն էլ կա։ Իմիջայլոց ասեմ ձեզ, հասմիկը, ժասմին ասածը, նաև յասամանի տարբերակով են զուգահեռ տանում, բայց այդ այն եղրևանին է, որը ես ասեցի սիրեն ասածով, որովհետև յասահման, սասահման այս իմաստով, այս ստուգաբանումով տանելու։ Ժասմինը, գիտեք, շատ հոտավետ գեղեցիկ ծաղիկ է եւ հասմին է կոչվում երգերում։ Կոմիտասյան մի հրաշալի գովք կա, Վարդ գովքից հետո հասմին է երգում. Հասմինս քեչ եմ սիրի, վայ կոտնելանուշեր։ Մի քիչ երկար ժամանակի առումով սուղություն։ Եվ վերադառնանք կենթանիներին։ Ահա, բայց ինչ լավ եկան կենթանիները։ Ուրեմն եզի պաշտամունքը, ցուլի պաշտամունքը, սա զուգահեռ գնա, ես խոսեմ։ Ուրեմն հարսանեք անձեսում, բացառիկ դեր եւ նշանակություն ունի ցուլի պաշտամունքը, ցլապաշտությունը։ Սա ուրբաթ օրը առավոտյան անպայման մի լավ ցլիկ
բերում են գեղի մեյդանը, կենտրոնական տեղը, ամբողջ հանրությունը ներկա է լինում, ցուլիկի ոտերը, հա, ես չասենք այսպես մի փոքրիկ ստուգաբանում անեմ, ցուլ են զոհաբերել, սա զոհաբերության իմաստ էլ ունի, ոչ թե ես, որովհետև ես դա մկանոտ, հա գիտեք, ջլոտ, միսը, ամբողջ կյանք եզը բանել է, իսկ հատուկ լավ սերմատու ցլերին պահել են, մնացածներին ամորձատել են, որպիսի աշխատուժ ծառայեն, իսկ այդ սերմատու ցլերը, որոնք լավագույններին են ընտրել, այ հա հենց սա զոհաբերության իմաստ ունեցող ցլիկներ են, որովհետև այդ երևույթը դեռևս Անահիտի Մեհյաններում, Անահիտի սրբազան Մեհյաների մոտ միշտ եղել են արոտավայրեր, խորենացինել է հիշատակում Ղևոնդալիշանը, Երվանդ Լալայանի ազգագրական հանդեսներում կարող են կատեվալները գտնել, եւ դրանք անձեռն մխելի ցլիկներ էին, չէր կարելի դրանց ձեռք տալ, եւ սպիտակ եւ սև, իսկ Հնագույն լիցարանում գիտեք, հա բոլոր գլխավոր աստվածներն են նրանց նվիրաբերել են կամ ցուլ, կամ ես, Օսիրիս եւ այլն եւ այլն։ Հա, հիմա մեր թագվորը։ Թագվորը գտնվում է առանցքում, հարսանեկան ծեսի կենտրոնում։ Հիմա ուրբաթ օրը բերում են մսացուն, զոհելու, նախ որպես մսացու ուտելու միս եւ երկրորդը որպես թագվորին ուժ տալու։ Շատ կարեւոր էր եւ մինչեւ 19-րդ դարի վերջ 20-րդ դարի սկիզ պահպանվել է այն ծեսը, որ քավուրի հետ միասին թագվորը խոխողեր ցուլին, որպիսի այդ ուժը իրեն անցներ։ Նույնիսկ կան վկայություններ, որ մուրթած եզան արյունից էլ պիտի խմեր, որպիսի, հա, կան այսպիսի բաներ, արյան պաշտամունք կա, գոնեկում աներ, պատկերացնեմ բոլորի դեմքը, անպայման այդ եզան ցլի արյան մեջ թաթախում էին թագվորի գոտին, կամ մազի պոչից կտրած արագ հյուսում էին մի ամուր գոտի, դա արական ուժ, չբերության դեմ գործում էր, մինչև մտնել արագաստը եւ այդ պահին արձակում էին այդ գոտին, նաեւ պետք է կողպեք բերեին եւ մի կողպեքը հենց այդ արյան տակ բացեին, արյունը թափվում էր, կողպեքը փակում էին ու պահում էին այդ կողպեքը, որպիսի կապ չընկնի թագվորը, նրա արական ուժը չտուժի, եւ բացում էին դարձյալ միայն արագաստ մտնելուց, այս արագաստ մտնելու հետ մի քանի ծեսեր կան, այդ ուրց կտրելը թագվորաորսը կամ թագվորը հորսել են ասում, հավթրուքի ծեսը, ինչպես նաեւ նարոտի պահպանման ծեսը, եթե ժամանակ կլինի սրան էլ կանրադառնանք։ Եզի պաշտամունքը երաշտության մեջ ցլապաշտությունը ինչպես է դրսևորվում։ Սահարիների ժամանակ բոլոր ես մորթելու ժամանակ պարտադիր հնչել է սահարին։ Սահարին իմպրովիզացիոն բնույթի ստեղծագործություն է, որը կարող է զուռնան կատարել, կարող է նաև շվիով է հնչում, հետաքրքիր ուսումնասիրություն կա Լիլիթ Երնջակյանի եւ Ռիփսիմե Պիկիչյանի, սահարին որպես հիմն արևի, նշանակում է հիմն արևի։ Բոլոր արևելքի ժողովրդների համար սա տիպական երևույթ է, սահարին սկզբնավորում է ինչ-որ մի գործողության սկիզբ, կլինի ամուսնություն, կլինի նոր օր, ազդարար է, ընդհանրապես ազդակի նշան ունի, որովհետև հարսանիք եթե որոշում էին հայտարարեին, գնում էր զուռնը չին, կանգնում էր մի բարձր կտուրի վրա ու սահարի էր փչում, այդ արդեն գիտեին, որ բոլորը հարսանիք է սպասվում։ Օրվա վերջին սահարի չեմ փչել, հա, հասկացանք, օրվա լուսաբացին նաև վասպուրականում, վանում մասնավորապես կան տվյալներ, որ սահարին նաև վերջին օրն էր հարսանիքի կանչը, որպես ազդարարում, որ հարսանիքը ավարտվեց, բայց ոչ թե ավարտվեց հարսանիքը, այլ սկսվեց նոր համատեղ կյանքը, նոր ընտանիքը։ Այս շարունը, աղվեսներն են, այստեղ խնդրում եմ մի փոքրիկ ուշադիր եղեք այս աղվեսներին, մենք կանրադառնանք անպայման աղվեսի պաշտամունքին։ Ես եթե ժամանակը մեզ ներում է, մեր ժամանակը ներում է, երբ որ բան դուք, ուրեմն գովքերում այսպիսի դրսևորում ունի կենդանապաշտությունը, իհարկե թռչուններն էլ մեծ նշանակություն ունեն, հիմա կանրադառնանք դա։ Այն պահին, որ կանչում են թագվորի մորը, երաժիշտները գիտեն, դա ավանդական թագվորագովքեր են եւ կոչվում են գացեք բերեք։ Այս գացեք բերեքները բոլորը բանաձևային սկզբունքով են կառուցվում, տասնյակ գացեք բերեքներ, այսպես փակագծերում ասեմ, ամբողջացնելով անունը, դուք եթե ուսումնասիրեք, բոլորի մեղեդային կառուցվածքը նույնն է, եւ դա չմտածեք, որ սահմանափակումից է, որովհետեւ թագվորի բոլոր գովքերը ունեն տիպական
մոդելային մտածողություն, լինի դա մուշ, լինի սասուն, լինի աղձնիկ, լինի վան, լինի շատախ, բոլոր թակվորագովքերը մի ձևի են երգեր, չէլ կարելի նստել ու հորինել թակվորագովք, ինչպես լսել են, այդպես երգել են, ինչպես վիպական զրույցները, սա սրբազան տեքստեր են եղել, չէր կարելի ոչինչ փոխել, ինչպես կար, այնպես կար։ Եվ ինչպես լսում էին, այդպես փոխանցում էին, իդեպ առաջիներում երգել են տղամարդիկ, տարեց տղամարդիկ, կանայք ուղակի ձայնակցել են, դե հետագայում քիչ-քիչ ծեսի ձևափոխման հետևանքով կանայք են երգել թակվորագովքեր։ Հիմա այս թակվորը եկել է, ներկայացել է, գալիս են կանչում են հերթով բոլորին, մորը, հորը, որ գան նստեն, գովեն, կանչում են եզնախորեն, կանչում են կռունգը իջոլեն, կանչում են լագլագ իր դեղիցը, լագլագը արագիլն է, կանչում են խոյին, արեգույն խոյին են կանչում, կանչում են մեղուին, այս բոլորը տոտեմ սրբազան կենթանիներ են, որոնք շատ մեծ դեր և նշանակություն ունեն հարսանեկան ծեսում։ Գացեք բերեք թագ որ ամեր, որ գանստե դարբասան է, ծնդրիք զարգել սուրբ սեղանի, հրամ է բարին մեր թակվորին, ներկաներն է կարող են ասել, աստվոր շնորհավորան է։ Գացեք բերեք կռունգ չոլից, ինչպես ասեցի, հերթով մի քանի տներով այս ամբողջը երգվում է։ Շատ հետաքրքիր դարձվածք է դարպաս էն է և ծնրիկ զարկ է, բացառապես ծիսական ծագում ունեցող և միայն հարսանեկան ծեսում է սա կիրառվում։ Դարպաս բառը երևի բոլորիս գիտենք, դարպասաթու ստուգաբանում է տալիս Աճարյանը, դարպասա, մեծ դարպասներ, պալատի դռները, հա, արքունի նաև իմաստով, որը նշանակում է դարպաս անել, գալ ներկայանալ մեծավորին, գալ ներկայանալ մեր դեպքում թակվորին, դարպաս կարող էին գային անելու թակվորի առաջ, արքայի առաջ, իսկ ծնրիկ զարկել նշանակում է ծնկի իջնել, թակվորի առաջ գալ ծնկի, հա, ծնրիկ զարկել սուրբ սեղանին, հրամեբարին, մեր թակվորին։ Այս ամեն ինչի մասին կարող է դուք գիտեք, ես մի փոքրիկ ուզում եմ աղվեսի պաշտամունքին անդրադառնամ։ Աղվեսը բացառիկ դեր և նշանակություն ունի հայկական հարսանեկան ծեսում։ Մի այսպիսի աղվես աղբեր կա, որը շատ ճարպիկ մարդ պետք է լինի, սրան նախապես ընտրում են թակվորի կողմից, ուղարկում են որպես խնամախոս, այսպես ասած, խնամիների գալուն ազդարարողը։ Իհարկե դա կարող էր գործել, երբ որ հարևան գյուղերի մասին էր խոսքը, թե չէ ներսում բոլորը գիտեին էլի, որ հեսա խնամիները գալուն են։ Սա մինչև խնամիների գալը տղայի կողմի գալը, պիտի հասցներ վազեր ընդեղ աննկատ, ու խաբար աներ, որ հայ հարայ դն է պան, որ հարսանքավորները եկել են, այդ գործողությունը լավ կատարելու համար, այս աղվեսին վարձատրում էին, տարբեր տեսակի բաներ կարող էին տալ, նվերներ ընծա, ինչ կարող էին տալ, բարձ էին նվիրում, գուլպա էին նվիրում, հավ, անպայման հավ էին նվիրում, հավի պաշտամունքին է կանդրադառնանք, հիմա այս աղվեսը, ով է, ինչ է, ինչու աղվես, ինչու էսպես կոչվում ես աղվեսը, արդյոք պատահականություն է այս աղվեսի հանդես գալը մեր ծեսերում, հարսանեկան ծեսում, իհարկե ոչ, ուրեմն աղվեսը ամենահնագույն ձերագրերում, ամենահնագույն ժողովրդների պաշտամունքում ունի այսպիսի խորուրդ, պտղաբերության խորուրդ, աղվեսի գլանակնիկներով, երախներում, սրբազան տեքստերով պատկերումներ հանդիպում ենք ուրարտական աստվածների կենաց ծառերի պատկերների մոտ, աղվեսն է մատուցում սրբազան խունկը կենաց ծառին, Պիատրովսկու մոտ կա արձանագրված, աղվեսը հանդիպում է որպես պաշտամունքային կենթանի հին հունական դիցարանում, հին հռոմեական դիցարանում, Դիոնիսոսի տոներին անպայման կանայք կրել են երկար պոչեր, կոչեր, սրանց կոչել են պոչավոր պառավներ, բայց պարտադիր չէր տարեց կանայք լինեին, երիտասարդ կանայք էլ էին լինում, անպայման թևերին կրում էին աղվեսի մորթուց զարդարանքներ, ի պտղաբերություն, մի այսպիսի հետաքրքիր տոնկա, Խեփսետ կոչված հին եգիպտական նախադինաստյան շրջանում արձանագրված, որը փարավոնի առնական ուժի վերարտադրողական ֆունկցիան խորհրդավորող ծես է։
Սա հետաքրքիր բան է, հետո կանդրադառնանք, անպայման աղվեսի պոչն է այստեղ հանդես գալիս։ Ինչ կապ ունի աղվեսը այս ամենի հետ։ Ուրեմն ամենահնագույն մեր ունեցած, ամենայն դեպս մեր ունեցած ուսումնասիրությունները վերաբերվում են շումերական տեքստերին, դիլմուն երկրի հետ կապված առասպելում։ Դիլմունը դրախտային երկրի նախամոդելն է, դիլմուն է կոչվում, որովհետև մաքուր է, ջինջ է, անարատ է եւ այլն եւ այլն։ Այս դիլմունը ներկայիս գիտնականները մոտավորապես Բախրեյնի պարսից ծոցի, Բախրեյնի տարածքի հետ են համատեղում, եւ դե շումերները պատկերացնում եք ներկայիս Իրաքի տարածքն է։ Ուրեմն ինչ է տեղի ունենում։ Աստվածների խորուրդ է, աստվածները հավաքվել են, ուզում են դիլմունում լավ ժամանակ անցկացնեն, որովհետև պտղատու ծառեր եւ այլն եւ այլն դիլմունում լավ են մնացած տեղը անապատ է, կիզիչ արև է, բայց միակ խնդիրը քաղցրահամ ջրերի պակասն է։ Ուղարկում են աստվածներին, մասնավորապես Էնկի աստվածն է, այս աստված ուղարկում է լիքը ջուր, աճում են տարբեր տեսակ սրբազան բույսեր, լավագույն պտուղներով եւ այլն եւ այլն, եւ ծաղկում է դիլմունը իսկապես դրախտ է դառնում։ Հետո այդ Էնկին, ով որ այդ ջուրը արել էր, ջուրը նվիրել էր, այդ բոլոր պտուղները ագահաբար ուտում է, ինչին խիստ զայրանում է երկրի աստվածու հինին խորսանքը եւ պատժում է, մահ է ուղարկում։ Միակ կենթանի արարածը ոչ մի աստված չի կարողանում գա եւ միջնորդի, որ նինխուրսանգը թողել հերացել է պտղաբերության, բերի հողերի աստվածուհին, ոչ բույս կա, ոչ մի բան, կործանման է երկիրը մատնված։ Միայն աղվեսն է, չգիտես ինչու, որտեղից գալիս, ասում է, ես կգնամ, կխոսեմ, վերեք, ինձ վարչատրություն տվեք։ Այսպիսի հնագույն արձանագրություն կա։ Ինչի ասել, ինչ չասել, ես դուք չեմ կարող ասել, կավե արձանագրության այդ հատվածը վնասված է, բայց դրա վերծանություններն են շումերատ գիտության մեջ, Սամուել Կրամերի վերծանություններն են, որը իհարկե մեզ հնարավորություն է տալիս աղվեսի տոտեմը, պաշտամունքը պտղաբերության հետ բերել կապել մեր ծեսի հետ։ Հիմա մեր երգերում, հարսանեկան երգերում, այս շատ հետաքրքիր հարց է, երաժշտական նյութ որպես այդպիսին ծեսի վերաբերող աղվեսի հետ կապված չկա, բայց մենք ունենք բազմաթիվ երգեր, որոնք դեռևս Կոմիտասը նպատակային հավաքելով, երևի թե չիմանալով, իհարկե դա դժվար էր այդտեղ հարսանեկան ծեսի պոչը գտնել, ինչպես ասում են, այդ երգերը տեղադրված են կամ կատակ երգերի մեջ, կամ մանկական երգերի մեջ։ Շատ են աղվեսի գովգովքերը, մենք կարծում ենք դա այդ տոտեմ աղվեսի հետ է կապված, որովհետև այնտեղ շատ հետաքրքիր տեքստեր կան եւ տեքստերը ավանդական տեքստեր են, գոնե 4 դարի ավանդականությամբ կարող եմ վստահեցնել ձեզ, որովհետև այդ տեքստի ամենահնագույն տարբերակը Կոմիտասյան պաստորեն գրառումը, որը 1908-10 թվականներին է ձայնագրությունը, չեմ ասում Թումաճյանը ավելի ուշ է գրի առել, 1590-ական թվականին ամենահին տեքստը Մատենադարանում պահպանվում է ձեռագիր Մատյաններում, այո։ Այս մեր աղվեսի մասին։ Հիմա աղվեսի դերը ու նշանակությունը քրիստոնեության ժամանակաշրջանում մի փոքր վերաիմաստավորվեց, որովհետև աղվեսը ձեռք բերեց շատ վատ բնավորության գծեր, խաբեպաություն եւ այլն եւ այլն, այնտեղ թոնդրակեցիներ կան, խարանում են ճակատները, անպայման աղվեսադրոշներ են եղել եւ այլն, վերաիմաստավորվեց։ Սա երկակի կարելի է վերլուծել որպես նոր կրոնա գաղափարական միտումը հեթանոս արմատների վերանայելու, կամ էլ մի մասը գիտնականների ասում են, որ ուղղակի թարգմանչական սխալ է եղել, որտեղ աղվես քանի որ չի եղել որպես այդպիսին, իսկ այդ բոլոր վատ հատկությունները շակալին է վերագրվում, շակալին, շնագայլին, շնագայլը, Անուբիսը, հա, եգիպտական դիցարանում շան եւ գայլի պաշտամունքի հետ, թեպետ բոլորը շանցեղին են դասվում, շնատ ազգին է, շնազգիներ են, եւ աղվեսը եւ գայլը եւ շնագայլը, բոլոր մեռնող հարություն առնող աստվածները ուղղակիորեն կապ ունեն և գալի պաշտամունքի հետ։ Ցերբերին հիշեք հունական դիցաբանության մեջ, մեր արալեզը, հա, անպայմանշներն են գալիս, Անուբիսը ընտեղ եւ այլն եւ այլն։ Հա, այնպես որ կարող է սա թարգմանչական սխալ լինել եւ շնագայլի վատ հատկությունները վերագրեն աղվեսին, որովհետեւ աղվեսը տոտեմ է եղել երկար տարիներ հյուսիսային Եվրոպայի մասին է եւ կենտրոնական եւ քրիստոնեության մուտք գործելուն պես, որպիսի կարողան այն աստվածաշունչը, սուրբ զրույցները թարգմանել, շնագայլ սրանք չէին տեսել, ընդ չկար
պաշտոնակալ չէին, իմանում ես ինչ է, Սաբ կոչվածը, հա, Սաբի պաշտամունք կա Եգիպտոսում, եւ ուղղակի նման բանի են, ոչ երկարապոչ, դրանց գայլը մեր իմացած մոխրագույն գայլը չէ, էլի այդ շակալ Անուբիս կոչվածը, մեռյալ հոգիների աստվածը, եւ այսպիսի թարգմանչական սխալ է եղել, որտեւ հրեաներ, եբրահեցիներ, եգիպտացիներ, այսպիսի պատմություն կա։ Սա մի տեսակ է, ինչևից է։ Հիմա մեկ ուրիշ կարևոր կենթանի տեսնում եք ինչքան սիրուն բաներ կան, հավերժության նշաններ, սա է լորկեի հետ է երևի հավանաբար, հավերժության սիմվոլը լորկեի պարի գծապատկերն է բերում սրան, դրա համար է, սա է լորի պատկերումներն են, լորին է կանրադառնանք, ես ներողություն եմ խնդրում, ժամը ասեք Նանեջյան, մենք չափ զրուցելու ծով նյութ կա, հավատացնում եմ ձեզ, բայց վերջացնենք մենք, ինչպես, հա, ես ժամանակ ունեմ, մտածում եմ ձեզ տնից, տեղից, գործից, հոգսերից չկտրեմ, հա, ես մեծ սիրով, Խոյա պաշտամունքը մեծ սիրով, ուրեմն Խոյի պաշտամունքը, Խոյը գար արեգույն մեր թակվորա գովքերում էսպես է, էսպիսի հիշատակում կա թակվորի գովքում, գացեք բերեք գար նարեգույն, խոյ նարեգույն, ուրեմն հնագույն աստվածները, Ամոնը, մենք գիտենք, հա, եգիպտական դիցարանում, խոյակերպ են եղել, ուղակիորեն առնչվում է պտղաբերության հետ, սերական ուժի հետ, Խոյի պաշտամունքը 3-4 հազարամյակներում, գերեզմանակարեր, դամբարաններում, պեղածուներ, սրբազան պատկերումներ, ձուլածոներ, պղնձից, բրոնզի և խոյա գլուխներ, և ցլի գլուխներ, Հայաստանի բոլոր տարածքներում, բոլոր չէ, բայց շատ տարածքներում կան այդպիսի պեղածոներ, որը վկայություն է այն մասին, որ խոյա պաշտամունքի են, խոյա պաշտվել է, մեծ պաշտամունքի է արժանացել քոշը, այծը, Քավության նոխազ, այսպես ասած, հետագայում սա այսպիսի պատկերում ունեցավ, որովհետև Աստվածաշնչի համաձայն ոչխարները անցան հավատարիմների շարքի մեջ, զատվեցին, հա, արթարներն ու մեղավորները, մեղավորները դարձան այծակերպներ, այս այծի վերա իմաստավորում էլ կա, բայց այծի պաշտամունքը շատ հետաքրքիր է, որովհետև այծի պարեր, այծապարեր, խոյապարեր կան հարսանեկան ծեսում արձանագրված, մինչև 20-րդ դարի 80-ական թվականները, սիրելի ժողովուրդ, պատկերացնում եք, 20-րդ դարի 80-ական թվականները, մինչև վերջերս, այսինքն 30-40 տարի առաջ մեզանում դա շատ լայնորեն կենցաղարվում էր։ Խոսքը օրինակ Գեղեգնաձորի շրջանում կատարած գիտարշավների մասին է, աղջիկներ, երիտասարդ աղջիկներ այծի փոստերը հագնում էին թարս, գլխներին թաշկինակով սենց պոզեր էին անում, այծի շարժումներով, ցատկոտումներով զբաղեցնում էին, ծիծաղացնում էին բոլորին, կարող էին գալ մրգերը մեկի կողմից գողանալ, մեկի ներկաներից, թաք հարսանքավորների կողմից, և այսպիսի ծիծաղելի տեսարաններ է։ Այս կենթանիները ինչ դեր ու նշանակություն ունեն, բազմաթիվ վկայություններ կան, որ հարսանիքի ժամանակ ծպտված կենթանուն շորերով գալիս են այս մեր նշած կենթանիները, տոտեմները, այսինքն սա ոչ թե մարդուն են դիմում, ասեք գացեք բերեք գառն արեգուն, գացեք բերեք քոշնի քարեն, թող գա չոլը լագլագը, իր դեղիցը, իր չոլիցը, գռունկը գա, այս բոլորը ծպտված մարդիկ են, հագնում են կենթանիների փոստեր, և կան բազմաթիվ վկայություններ այդ մասին, ալուրով դեմքներին ներկում էին, պոզեր էին կպցնում, հատուկ այսպիսի ծեսի շորեր ունեին, մասկարադ ասած բաներ, ժորջան, այն ժամանակ դիմակահանդես ամենասիրելի հարսանիքի ամենազվարճալի պահերից մեկն էր, դա մոտավորապես կարելի է, ոչ թե մոտավորապես, կարելի է դիտել հարսնիսի կատակների շարքի մեջ, որովհետև այս հարսնիսի կատակները այն լավ պահն է հարսանիքի, որ արդեն բոլորը լավ տրամադրությամբ են, հարսանիքի խնջույքի ամենաթեժ պահին են, սկսվում են այս կատակները, ու սկսվում է համեմատություններ, սա հետո կգնա նույնը, ինչը չեք հասցրել, նորից կնայեք, ուրեմն այս կատակների ժամանակ ամեն տեսակի համեմատություններ կարող էր արվել, բացի նրանից, որ տոտեմ կենթանիներ էին գալիս ներկայանում, կարող էին նաև մարդկային արատների թերությունները վերագրելով տվյալ ներս եկողին համեմատեին, օրինակ եթե հարսի հայրը հաստ մարդ էր, ասենք չաղ էր, ասում էին,
հաստագերան է Սմարթուն, երկերում եսպես էր հիշատակում, «Մաման, կարողանի հար, մաման լիներ ասմեն են, կուլա բամբակ նեծակ, ծախավել ետև դրան»։ Հա, երկերում մոտավրապես սա են դիզաններն են, ամբողջացված վերնագրով ասեմ, որտեվ տարբեր վերնագրեր կարող են ունենալ, են դիզան, են լուսինած, թե առաջին սկզնատող ինչպես է երկը վավերացվել։ Են դիզան պետ պետ դիզան հարցից ով ենա, են դիզան պետ պետ դիզան գեղի ռեսներն են, մեծամեծերն են, էլ եկան, հարուսներ են, են դիզան պետ պետ դիզան հարցից ով ենա, կաքավներ կրկրալ են հարցից ով ենա, կաքավներ կրկրալ են վարդապետներն են, ագրավներ ղրղրալ են հարցից, հարցու պատասխանի ձևով է։ Այս հարցու պատասխանի հետ էլ կապված հետաքրքիր տեսանկյուն կամ մոտեցում կա, որտեղ Թագվորի գովքերի զգալի մասը, եթե գացեք բերեքները չեն, անպայման հարցու պատասխանի սկզբունքով են կառուցվում։ Դա կարող են լինել ազապների խումբը, հարցի ընկերուհիների խումբը, կարող են ուղղակի մակարները բաժանվել երկու խմբի, Թագվորի ընկերները, և իրար հետ հարցու պատասխան տային։ Սա երկար էսպիսի լավ հումորով, կյանքով, առողջ հումորով լցված հատված էր, հարսանիքի հատվածն է, որտեղ անշուշտ տոտեմի կենթանիների, տոտեմի դրսևորումը շատ կարևոր դեր և նշանակություն ուներ։ Հիմա ես ուզում եմ անդրադառնալ հավի պաշտամունքին, որովհետև թռչունների առհասարակ, որտեղ թռչունները, եթե կենթանիները հողեղեն, մարմնավորում են եղել և աստվածացվել են հողեղեն, տարերքի, երկրագործական աշխատանքների նաև հետ, հա, իդեպ խոյի համար ասեցիք, խոյը պատահական չի, որ տարվա փխրեցման երկրագործական աշխատանքները հենց խոյի համաստեղության տակ են սկսվում, առաջինն է, պատահականություն չկա ոչ մի, դա հաշված է, դա գիտեին, հրաշալի տեղյակ էին։ Հիմա այս հավի հետ կապված առհասարակ բոլոր թռչունները, բոլոր հավքերը աստվածացվել են, որովհետև մարդու ենթագիտակցական ոլորտի, մարդու երազանքների հետ են առնչվել, բազմաթիվ հեքիաթներ կան մեր ժողովրդական հեքիաթների մեջ, որտեղ մարդիկ կենթան թռչունի փոստ են հագնում, մասնավորապես Արագիլի, թռչում են, գնում են երկիր, գալիս են, Արագիլն էլ շատ գեղեցիկ ու շատ հետաքրքիր ավանդազրույցներ կա Արագիլի հետ կապված, մի հատ անդրադառնամ հավին, հետո մանրամասն, եթե ժամանակ կլինի։ Հավ բառը, երեք շատ կարևոր իմաստ ունի հավ բառը հայոց մեջ, ըստ Հրաչյա Հաճարյանի, հավ որպես թռչուն, որպես հավ կարհասարակ, հավ որպես սկիզբ, որպես անծայրություն, որպես անվերջություն, որպես տիեզերք, և հավ որպես մեծ հայր, հոր հայր, ամենամեծը տոհմի կոչվել է հավ, այստեղից հավատք բառը, այստեղից հավերժ բառը, ավակ բառը, հնում, ես մոտիկ եմ, չէ, երևի կանչում, հնում հավակ է արտասանվել, հնսղվել է, ավակ է, այս բոլորի արմատը հավն է, հավիտյան և այլն և այլն։ Նարեկացու հայտնի մեր երկու տաղերը, հա, հավուն, հավունը, հավիկը, ոչ մի պատահականություն չկա, որ այդպես է կոչվում, այնպես որ հավը պատկերացվել է հավի պաշտամունքը և ուղակի կապունի տոտեմի, նախնիների տոտեմի դրսևորման հետ։ Ինչ ծեսեր կան մեր հարսանեկան հայկական ծեսում արձանագրված, ինչ արարողակարգեր։ Ուրեմն Թագվորը իր ներկա մակարների հետ, անպայման Քավորի հետ գնում էին գերեզման։ Իմիջայլոց մենք որոշ չափով մեռելապաշտ ենք, և գիտեք, որ մեր բոլոր տաղավարտոների վերջում երկրորդ օրը անպայման պետք է գնան գերեզման և այլն, հնուց եկած սովորույթ է, սա շատ կարևոր էր, երբ որ Թագվորը գնում էր գերեզման և անպայման հետները տանում էին հավ, այս հավի գլուխը այնպիսի ուժով պիտի զարկեին գերեզմանաքարի ծայրին, որ գլուխը թռներ, անպայման արյունով, հասկանում եմ, կարող դաժան թված էսը և այլն, բայց այդ հավը հետո տանելու էին, մակարների հետ ուտեին, հավի արյունը անպայման պիտի շաղոտեին գերեզմանի վրա, օրնություն ստանային նախնիներից, որտև ինչպես ասեցի, հավը երեկ իմաստ է, հավ թռչուն, հավ սկիզբ, անծայրածիր, տիեզերք և այլն, անսկիզբ, անվերջ, հավատք և հոր հայր։
հավանալ, բառնել, այսպիսի նշանակություն ունի։ Ուրեմն հավթրունքից էս այսպիսի, նաև այդ հավթրունքը հավավորսը նաև կոչվում էր, պատահական էլ չէր, որ այդ աղվեսներ ընգնում էդ հավերին բռնում, ինչքան հավ խեղտեր, ոչ մի կողմ ընդվզելու, ըմբոստանալու, դժգոհելու իրավունք չուներ, նա կարող էր հարսի հորանց տան հավերը այնքան բռներ, ավելին քան պահանջը կա, բայց նա իրավունք ուներ, իր ի պաշտոն է, որ աղվես աղբերներ, քանի հատ հավ խեղտեր, այդքանը հավաքում հետը տանում, հետո մակարների հետ ուտում էին պարտադիրեր հարիսան, հավից պատրաստված ինչ-որ կերակուր, վարանդայի ծառը հիշում եք այն պտղատու հավը, հավեղենը անպայման է և ոչ միայն հայկական ծեսում, հայկական հարսանեկան ծեսում։ Իդեպ ռուսերենի կուրիցը բառնել, որ ուշադիր լինեք, կուրիա արմատն է, կուրիրըվծ, հսկել, վերահսկել, լատիներեն արմատ ունի, որը իր հերթին սանսկրիտից է իր արմատները վերցնում, ուրեմն սա հավի հետ կապված։ Հիմա մի փոքրիկ կցանկանայի, թե Աղթամարի վանքը ինչ գեղեցիկ է, Աղթամարի հետ էլ, հա, այստեղ ներքևը սրբազան օձի, այդ վատ օձի պատկերումը չի, այս Աղթամարի պաշտամունքն էլ բացառիկ դեր ունի տոտեմի դրսևորման մեջ, ինչու է Աղթամարը շատ լինելու, մի փոքր որ ուշադրություն կդարձնեք, ես ձեզ ասեմ, որտև մեր եկեղեցիներից եզակի դեր ու նշանակություն ունեցող կառույց է Աղթամարը, 6 տարում է կառուցվել, 914-25 թվականներն, այն ճիշտ է 15-21, ներողություն, այո, Գագիկ թագավորն է կառուցել, Վասպուրական աշխարհ, Արծրունյանց տոն, ավանդազրույցի համաձայն սրբատաշ կարմիր հրաշալի քարեր են եղել, որ ես Գագիկ թագավորը գնացել է Կոտեա երկիր, ենտեղից բերել է, ուրեմն հասցրել են մի կերպ հսկայական 6,000 կիլոգրամանոց, տոննայանոց քարեր են եղել, սրանք բերել են, հետո ցամաքով հասցրել են մինչև Վանածով, այնտեղից նավերով հասցրել են Կղզի ու այդ սրբատաշ քարերով է կառուցված։ Ամբողջ եկեղեցու ծոփորը զարդարված է կենթանակերպ տոտեմի դիմակներով, ժողովուրդ ջան, պատահականություն չի, սա դիմակ է, մարդակերպ չի, մարդկանց դիմակները կան, ամենահարուստ հավաքածուն է հայկական մեր ճարտարապետության մեջ, որ եկեղեցու պատերին պատկերված լինի սրբա պատկերների վրա, սա այսպես կարող է չերևա, տեսնում եք, են վերևում մի դիմակ կա, բայց կենթանիների, ինչու է դա դիմակ կենթանիների, դա կա փիղ, կա ուղտ, կա ընձուղտ, կա արյուծ, կա գայլ, կա աղվես, բոլոր կենթանիները կան, բայց բոլոր կենթանիների աչկերի միջի տարածությունը 8-10 սանտիմետր է, անկախ նրանից փիղ է, թե կով է, թե ոչխար է, թե ինչ է, այսինքն մարդու դեմքի աչքի տարածության հավասար, դրա համար է դա դիմակ, դա կենթանու պատկեր չէ, դա կենթանակերպ դիմակներ են, և ամենահարուստ տոտեմ դիմակները այդտեղ են դրսևորվել։ Ընդհանրապես դիմակի պաշտամունքը շատ հետաքրքիր է հին ժողովուրդների մոտ, բայց ժամանակ չկա, անցնենք մեր ծեսին։ Թրջունների պաշտամունքի հետ կապված մի թրջունի էլ կցանկանայի անդրադառնալ, դա լորկեն է, առհասարակ բոլոր թրջունների պարերը, թրջնապարերը, կռնգավեկ արձանագրված, հավքու պար, խավքու են ասել, հա, վանեցիները ՀԽ-ի կոնսոնանտ համակարգով ուղագրության, կռնգավեն, իդեպ, կռնգավեն, նաև հույներն են պարել կռնգավե, մենք ուղակի աչ ենք գնացել, երկու աչ մեկ ձախ, սրանք ունեն ժուրավլինի պլասկի գերանոս պարերն են, Սրբույլիսիցյանն է գրում այդ մասին, ձախել են պարում, որտև Անդրշիրիմյան նաև մերելներ, ոչ թե մերելների, այլ նախնիների պաշտամունքի ծեսի հետ է կապված, դրա համար եթե գնում են այն աշխարհ, ձախել են գնում, էլի, սորաբար աչ ենք պարում, երկու աչ մեկ ձախ, ուրեմն այս թրջունների պարերը սկզբնականում կան բազմաթիվ վկայություններ, որ միայն և միայն հարսանիքին են պարել, որտև տոտեմի դրսևորում ունեն, և ծեսից, նաև ուրիշ ծեսեր, ոչ միայն հարսանիք, բայց ճնշող մեծ ամասնությամբ հարսանիք, բարեկենդան, վարդավար և այլն և այլն, ծեսից կամանց դուրս են մղվել, կորցնելով իրենց արմատները և մտել են կենցաղ, Քոչարին կցանկանայի անդրադառնալ, որտև Քոչարին այսպիսի ստուգաբանում կա, որ հենց քոչելու, ոչ թե քոչելու ցեղ, մարդկանց քոչելու մասին չի, մարդիկ հովնարածները, տավարարածները, խաշնարածները, նրանք գնացել են կենթանու ետևից, այսինքն կենթանին է գնացել սար բարձրացելի չէր, նրանք են քոչել, քոչ բարի ստուգաբանումն է տալի, այց և ոչխար, երկու ստուգաբանում էլ և Աճարյանը և Մալխասյանցը ստուգաբանում էլ, այսինքն ոչխարներն են քոչել, սրանք որեկել են, և այդ քոչարի որոշակի շարժումներ կան, այծանման, խոյանման շարժումները, ոչխարի շարժման նմանակումները, քոչարի սկզբնական նշանակությունն է,
Երկհարկանի պարեր ունենք, չմտածեք այդ հետին ժամանակների բեմադրություններ են, ունենք արձանագրված երկհարկանի պարեր, երբ որ մի հարկը պարում էր, բնականաբար նմանակելով թռչունների շարժմանը ինչքան վերսավառն էին, այնքան լավ էր, բեմադրություն չէր էլի, ու զուտ դա ծեսի պաշտամունքի հետ էր կապված։ Հիմա այսպիսի մի բացառիկ դեր ու նշանակություն էլ ունի լորկեն, լոր թռչունը, սա էլ շատ հետաքրքիր բաները ուշադիր եղակ անցան սեպագիր արձանագրությունները, կարող է հիմա գա հասնի, ես մի փոքր ուղակի ասեմ, որ լորը շատ հետաքրքիր նշանակություն ունի հարսանեկան ծեսում, որտև լորկեն այն պարն է հայտնի լորկեն, որ դուք բոլորդ գիտեք, լորկե, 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 խանամ է լորկե, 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 ջանամ է լորկե, տեքստի ինչ եմ անդրադառնա, ինչ դեր ու նշանակություն ունի, հատուկ սիմվոլ ունի այս տեքստն էլ, բայց լորկե բառը, լոր բառը դարձյալ բոլոր հնագույն ժողովրդների մեջ պաշտամունքի արժանացած հույների, եգիպտացիների և այլն նշանակում է բառը հին շումերեներից երկու աչ, մեկ ձախ քայլը։ Եթե սեպագիրը ուշադիր եղակ նայեցիք, դա իր իրական նշանակությունն է լոր բառի։ Այնպես որ բառի ստուգաբանումը և մեր հայերի պարի շարժումը երկու աջ գնալ մեկ դար, երկու շիտակ մեկ թարսել են ասում, դա զուտ պարի քայլը բնութագրող շարժումն է և թրչունի բնականաբար անվանումը։ Այսպես, ես խոսեմ, թե չխոսեմ։ Ժորդ, չմտածեք, սպարվել է, շատ նյութ կա, ենքան բան կա ծեսից խոսելու, բայց նայում եմ, դուրսնել է մութ, Նանե ջան, ժամ ասեք, դուք եք պահպանում և պատասխանատու։ Հա, լավ, խնդրեմ։ Ես եմ շնորհակալ։ Այո, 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 Շնորհակալություն հարցի համար, շատ շնորհակալ եմ, կանաչ կարմիրը դա կոզբանդն է կոչվում, եթե հնարավոր է, իդեպ գիտեք ինչ կուզենա ասեք, մենք ավանդապահ ենք, ժորջան, ինչքան հնարավոր է ծեսը պահպանել, մենք պահպանում ենք, 7-7 գիշերի հարկ է, դա ուտելիքի առումով հնարավոր չէ այսօր անել, մի ամբողջ օր ես չենք մորթի կամ գյուղից գյուղ չենք ընգնի, չէ, այդ ամբողջը արդեն մոբիլ ձևով է արվում, բայց ինչը հնարավոր է հավատացեք անում են, ես շատ անգամ տեսել եմ այդ կոզբանդները, ուրեմն կանաչ և կարմիրը սա ամենասիմվոլիկ գույներն են, հարցի շորնել է կարմիր եղել, այդ հետո սպիտակը Եվրոպայից որպես մաքրության և այլն, կարմիր է եղել, կոշիկներն էլ են, սոլերն էլ են կարմիր եղել, երկարաճիտ թագվորի կոշիկները, անպայման այս կոզբանտը ապահովված լինել, պաշտպանված լինել, կանաչը և կարմիրը կյանքի, արյան, հավերժության, արևի, ծառ ու ծաղկունքի գույներն են, ամենակարևոր երկու սիմվոլը հարսանեկան ծեսում, հենց մեր ծեսում, որտեղ ուրիշ ծեսերում կանաչը կարող է լրիվ ուրիշ նշանակություն ունենալ, գույները փոփոխական են, էլի, Ռուսաստանում կանաչը վատ գույն է, օրինակ, մեզ մոտ դա կյանքի, կենաց կյանքի գույնն է, կանաչացավ արև, կանաչացավ, արևը կանաչել է, այսինքն նոր է սկսվում, ոչ թե արևը կարմրում է, որ մենք պատկերացնենք կարմիր գույնով զուտ այսպես վիզուալ պատկերացումով, այլ կանաչացել է, ծաղկել է արևը, նոր է դուրս եկել։ Ուրեմն, այս երկու գույնը անպայման այդ ժապավենների մեջ, եթե հիշում եք, ես կարող եմ մի քիչ կծկտուր խոսել, ինֆորմացիան որ շատ էր, նկարին նայում եի, կարող եմ միտքս թռներ, այն ծառը, որը կար արթիկում, եթե նկատեցիք ժապավեններով էր, անպայման կանաչ կարմիր սպիտակ ժապավեններ էին, այդ ժապավեններով ամբողջ ծառը փաթաթում էին, նույն ձևով փաթաթել են, մենակ ոչ կանաչ կարմիր գույներ, որտեվ սկո ծառը եղել, ատիսի մահվան ծառը, հիշում եք, ձեզ ասեցի այն բարդու պաշտամունքի և սոճու պաշտամունքի հետ, բրդյա ժապավեններով, ոնց որ մեր հայերը արթիկում են ծառը պատրաստել, բազմաթիվ արձանագրություններ կան էլի, ընդ որ հորինված բան չի սա, կարդում ես, տեսնում ես, նրանք էլ ընդեղ
Երրորդ հազարամյակում, երկրորդ հազարամյակում այսպես ատիսի պաշտամունք են արել։ Այս կանանջ կարմիրը անխուսափելի գույներ են հայկական հարսանեկան ծեսում, կյանքի կենաց սիմվոլներ են։ Ինչը վերաբերում է թուրին, անպայման թագվորի ձեռքը պիտի լիներ թուր։ Թուրը զարդարում էին, գիտեք ինչու էին մրգեր դնում, որ կռիվ վեճ չլինի, թուրը մերկացրած չլինի, որ ավելորդ անգամ հարվածելու կարիք չլինի, մինչդեռ կարող էր, բայց հարված չէր, որ ասում եմ, հակարակ կողմի, հակարակորդ գյուղի, մի տեղ կարող էր, չէ, այդ գյուղում այդ աղջիկան հավաներ, մեկ էլ էս անկապ գյուղից եկել են, ինչի պիտի մեր աղջիկան տանք ձեր գյուղ, այս մենամարտությունը կարող է լինել, և եղել են, թրեր են ազատել, նույնիսկ հրացաններ են եղել նրանց ձեռքում, ուղղակի թուրքական այս կառավարության հետ կապված, գիտեք, փայտի դարձան, այնքան կարևոր որ էր այդ զենքի արկայությունը, պաշտպանված լինելու, պաշտպանել ինքը, իրեն, իր թագուն, որ հետագայում, որ զենքը արգելեցին, կա այդպիսի հիշատակումներ մեր հանդեսներում, փայտի բուտաֆոր բաներով էին գնում, հրացաններով, ոչ կրակում էր, ոչ բան, բայց մեկ ամակարների ձեռքը կար, իսկ այդ կրակոց բան իսկապես արձակել են պաշտպանված լինելու համար։ Այդ աղմուկ աղաղակը նաև շատ կարևոր դեր ունի չարքերին վանելու, անպայման, այդ ապսեկոտրելը, այդ բղավելը, ուրա, հա, հու, այդ ամեն ինչը, մեր այսօրվա այդ սալյուտները, որ տալիս են, այդ բոլորը չար բարձր ձայնը, վատ ուժը խապելու, նույնիսկ հարսանեկան պարերը, գյուղը, որ գնացել են այն գյուղ, այդ նույն ճանապարով հետ չեն եկել, հատուկ սակմե պարեր կան, որոնք ոտերը այնպիսի թեք խճճված ոտերա, օցագալար պարեր են ասում էլի, որ մոլորեցնում են, սրանք մտածում են հետևից չարքերը գալիս են վատ ուժեր էլի, որ կան չարքերը խփեն հարսին փեսին, նրանց են մոլորացնում, որ սրանք էլ գնան, մոլորվեն ընգնեն էլի ճանապարհին, յանեմ թե չարքը ճանապարհը չգտնի, այսպիսի բաներ կա, և այդ աղմուկը հրացան արձակել է նաև չարքերին խափանելը։ Հինայի վերաբերյալ, սա մի բացառիկ արժեք դեր, նշանակություն ունեցող ծես է, և ինձ համար շատ նվիրական, իմ ընկերները գիտեն ինչքան երկար եմ ես դրա շուրջ զբաղվել, ինչու եմ ասում, այդ մեհենդի արվեստը, որ այսօր մենք գիտենք Հնդկաստան, Արևելք, Պարսկաստան, Արաբիա և այլն, իրանք պահպանում են, իրոք մեզ մոտ ցավոք սրտի վերացել է, բայց վստահեցնում եմ ձեզ, բոլոր ազգագրական աղբյուրներում, բոլոր հանդեսներում, բոլոր շրջաններում բացառապես ոչ մի բացառություն չկա, հինայի ծեսը եղել է հայերի մոտ, ծեսը դրել են միայն ափերն են հինայել, թագվորի միայն ճկույտները, կասեմ ինչու, այսպիսի պաճուճազարդ բնույթ չի կրել, ոչ մի տեղ չեք այդպիսի արձանագրության հանդիպի, ոչ մի վկայություն չկա դրա մասին, դրել են այսքան տեղը ափի ներսը, անպայման հարսի մազերն են դրել, ներկա կանանց ձեռքերն են դրել, սգավոր կանանց չեն դրել, հինան կյանքի խորհուրդ է ինքն իրենով, ամենահնագույն ժամանակներից հինայի խորհուրդ բուժիչ հատկություններ ես ամենը չեմ թե նույնիսկ սննդի մեջ են կիրառել, մեհենդի այսօրվա մեր արվեստը հնդիկներից եկող բառ է, ինչ է նշանակում ես մեհենդին և ինչու են մերոնք այդպես պաշտել, որպիսի այդպես պատկերել, երկեր կան հինադնելու երկեր, ես ձեզ կերկեմ այդ երկերը, բացառապես գեղեցկագույն երկեր են, ակնի շրջան է պահպանել, մյուս շրջաները այդքան շատ չէ, ակնը նվիրական է շատ, հատկապես հինադրեքի ծեսում, ամեն ծեսի արարողակարգ իր երկերը ունի, մենք ուղղակի միայն թագվորի գովքերի մասին խոսեցինք, որովհետև այդպես էր հայտարարված թեման, բայց լիքն են, դրանով չի սամանապապում էլի, հարսանիքը հասկանում ենք, օրինակ մի հատ հինա երգեմ ես ձեզ և շարունակեմ։ Աղջի հարսնարդեկա վերին կալեր են, քեզի հինաբերին թղթի ծալեր են, նանանանանամ, ես ենք մի հատ, բացառիկ լադուն են երաժիշները, եթե լսեն կիմանան, միակ լադն է, որը ակնեցիների մոտ է հանդիպում, հինգերորդ աստիճանը ցածր էոլական մինորում է, և հինադրեքի երգերում է շատ գեղեցիկ, հիմա նշանակությունը ինչու են դրել հինա, հինա չդնելը, դա անեցքի հավասար բան էր, եթե մարդուն չդնեին հինա դնել, հինա արժանանալ հինային, պսակի արժանանալ, ամենամեծագույն օրհնությունն էր, որ ասեին հինայի չարժանանաս, նշանակում էին ասեին գնա մեռի կամ ամուլ մեռի կամ եւ այլն եւ այլն, նույնիսկ կան դեպքեր, որ երիտասարդ հարսնացու է մահացել, կան երիտասարդ տղան, ամուսնության շեմին են եղել, արդեն խոսք ուզել եւ այլն եւ այլն, երիտասարդը մահացել է, թաղման առաջից դին տանելով, մի հատ այսպես սև, սովորաբար կարմիր պիտի լիներ թաշկինակը,
յայլուխը, այդ թաշկինակն էլ մեծ նշանակություն ունի ծեսում, այդ աղվեսաղբորն էլ էին թաշկինական ընդհատնվիրում, թաշկինակը փռում էին, կես կիլոյի չափ հինան լցնում էին, ու արջևից, դագաղի արջևից, հանգուցյալի արջևից, ով քայլում էր, հինան քամուն տվին, այսպիսի բան կա, ապարդյուն եղավ, էլի ամեն ինչը իզուր էր, հինան քամու տալ, իր փայ, փայաբաժին հինան նույնիսկ տալիս էին քամուն, որ ուրիշին չարժանանա, ճիշտ է ինքը չարժանացավ, բայց մենք էս հինան արեցինք, հիմա ինչու են այսպես դնում, որպիսի մենք հասկանանք, նախ հասկանանք, թե մեր ազգագետները ինչ են ասում։ Մի մասը գիտնականների կարծում են, որ հայերը դրացու պարսիկներից, արաբներից, հնդիկներից են ժառանգել հինադրելու ծեսը։ Մենք շատ երկար ուսումնասիրություններ ենք անցկացրել, շատ երկար հավատացնում եմ ձեզ և կարծում եմ ակունքները հայոց լեռնաշխարում են։ Մեծամտություն չի, ազգի էսպիսի բան չի, ուղղակի փաստերն եմ վկայում այդ մասին, կասեմ ինչու։ Եթե հայերը ժառանգած լինեին նրանցից, ոչ մի տեղ հիշատակված այդ պաճուճազարդ ոճը, որ անշուշտ եղեցիկ է, շատ սիրուն է արևելքի համար և այլն և այլն, հայերին անսովոր է, հայուհիները այդքան ապաշնոր չէին, որ այդ ոճը փոխառնեին, եթե նրանցից տեսնեին, այդպես էլ կանեին, ինչ ինչպես նրանք էին անում, մինչդեռ նրանք անում են այնպես, ինչպես հազարամյակներ շարունակ արել են, մենք էլ անում ենք մեր ձևով, ինչու է միայն ափը, որպեսզի սա հասկանանք, պետք է հասկանալ, ինչ նշանակություն ունի ձեռքը առհասարակ մարդու կառուցվածքի մեջ, և հնագույն ժամանակներում ձեռքը նաև քարտեզի դեր է հանդիսացել, այս ձեռքը, եթե ձախ ձեռքը, դուք էլ փորձեք նայեք, Ժորջան, ձախ ձեռքը դնեք քարտեզի վրա, ամեն մատ իր նշանակությունը կունենա, և հին մարդկանց համար կան այդպիսի հիշատակումներ, սրանք քարտեզ են եղել, ամեն մի մատ մի երկիր է ցույց տվել, բութը ցույց է տվել Բութանիա, Վիֆինյան, հա, ներկայիս, խեթերի թագավորությունը ներկայիս թուրքերը, այս արը գնում է Էնքի աշտանունով, ես կասեմ ինչ է սա նշանակում, այս ձեռքի քարտեզը Մխիթարյանների պահոցում է, ես ասեմ, որ հասկանալի լինի, թե ինչ են հինան ափում դրել, միայն ափը, բացառապես ափը, ճկույտը կոչվել է սոսի օստ, սոսի պաշտամունքի, ծառի պաշտամունքի հետ կապված, այս միջն է մատը եղել է արմատ, արմատ, արերի մատ, արերի երկիր ցույց տվող մատ, և այս մատն է մատնել, Մերկուրի մատն է, որը հիմա կասեմ այս երկու մատերը ինչ նշանակություն ունեն, ձերը բոլոր հնագույն լիցարաններում այնպիսի սիմվոլ ունի, ինչպես ամենակարևոր անհրաժեշտությունն է, աստվածային աչը բոլորս գիտենք, աստվածային աչի նախատիպ ձեր կա, սա բազիսի ձերք կա, մեր Քրիստոսի աչը այսպես է, երկու մատը ծալած, սա խորուրդ ունի, ամեն մատը նշանակություն ունի, ներողություն, կաթոլիկ եկեղեցու, լատիններինը, մեր մատը անպայման այս մատն է, այս մատը խորհրդանշում է ես, ինքս, ես, ցենտր միրազդանյա, սուշնս, յա, և ճկույտը, սա արև է խորհրդանշում բոլոր դիցարաններում, ճկույտը ես, Մերկուրին է, մեր դիցարանում փայլածուն է, ամենամոտ գտնվող մոլորակը, ճկույտի մատն են, թագվորի միայն ճկուտն են խնայել, ինչ է կարծում ափսոսել են ներկը, կդնեին ամբողջ ճանով ջանդակով ենքան կներկեին, որ էլ վերջը չեր երևա, միայն ճկուտը, ընդվորում քավորինն էլ հետը, որովհետև մարդաբանական կառուցվածքում, դա եթե մի քիչ ուսումնասիրած լինեք չակրաները, յոթը չակրաներ են, առաջնային չակրան, դա համընկնում է սեռական օրգանների հատվածի հետ, և դա պտղաբերություն է, մուլատ հարա կոչվածն է, եթե վերինը արդեն դա տիեզերական աջնան է, այդ զարմանալի ձևով արիացիների գիտելիքը մեկ ամբողջականով համընկնում է մեր հինայի արարման ծեսի հետ, ուրեմն ափերն են դրել, և կրունկները, նաև կրունկները, ոտը տուղուր է լինի, հա, աչ լինի ոտը նոր տան մեջ, ամբողջ ոտքերը չեն դրել, այդպես գեղեցկապաճուճազար չեն դրել, որտև հատուկ խորուրդ են ունեցել, դա մաքրաբարո, անմեղության, մաքրության խորհրդանշ է, ափը, դրա համար միայն ափն են դրել, իսկ թագվորի ճկույտն են դրել, որովհետև ճկույտը, ձեռքը, ամբողջ օրգանիզմը, ամբողջ մարդաբանական կառուցվածքը առնանդամի խորհրդանիշ է կրում, և փայլածուն, եթե ամեն մի մոլորակ մի տեղ է գտնվում, արեգակը գլխում է գտնվում, ապա փայլածուն առնանդամն է, դրա համար թագվորի ճկույտն են հինադրել, այդ մենք բերեցինք այդ հինայի Մեհենդիի ներկա արվեստը, որ ուղղակի պարզ լինի, որտև պարտադիր դրել են խնա,
մի հատ գեղեցիկ հինայի երգել երգեմ, մեկ ձեռքդ հինա է, մեկ ձեռքդ հինա է, մեկդ խնա է, հինա խնա, հելը լսեք բառը, խնա արմատն է հիմքում, էտ ալաղա պապուտ խայը գնա է, էլի են լատն է դարար իր արամդամ, այսպիսի բանկա, շատ հետաքրքիր, խնա է, հինա խնա, հա, ամենակարևորը չասեցի, խնամք տանել, հոգատարություն տանել, խնամի բառը խնայից է ծագում, խնամի հանձնել, խնամության, հարսին տալ խնամիներին, էլ ես չեմ տանում հոգս, արդեն խնամիներն են տանում, խնամիանալ, այսինքն խնամք տանել, հոգ սկիսել բառն է, եւ հենց խնա բառը, ոչ թե հինա ասենք հյով, հ խն դա կոնսոնանտ համակարգի մեջ ինչ որ բպ քն գ քն դ տն հա, մի արմատ է, մի բաղաձայնով, հետո իմաստները կիսված, այսպիսի խորհուրդ ունի հինան, անպայման հայոց մեջ հինադրեք, արվել է, երկվել է, գովերգվել է։ Մեր Ռաֆայել, շնորհակալություն։ Մեր Ռաֆայելը վերջից ինձ ուզում հուշում է, որ ես վերջացնում եմ։ Հարցեր չտաք, շատ կխոսամ ժողովուրդ, տվեք, կատակեմ անում։ Հա, ես ուղղակի ուզում եի հարցնել, հարսի մազերն են որ քննադրել, դա ինչ որ խորհրդան է։ Հարսի մազերը հինա են դրել, հարսի մազերը հյուսել են, 7-ը հյուսից մինչև 24 հյուս կա հիշատակում, ամեն հյուսքին մի երկ են գովել, երկ գովելը այս ծաղիկների սիմվոլներով ամեն հյուսքին մի ծաղիկ ասել են, մինիմում պետք է 7-ը ծաղկի գով կասվեր, ամեն հյուսքը հյուսելուց, որովհետև մազերը քակել, հյուսել, հավաքել, թափթփված մազերով չեն մանգալիս, նույնիսկ դեռահաս աղջիկների մազերն են հյուսել, եւ կան երգեր փոքրիկ աղջիկներին 6-7-8 տարեկան, որ հատուկ երգել են մազի հյուսքի երգեր, հինան դրել են անպայման, կարող էին բաղնիկ տանել, հինան դնել, օրինակ բաղնիկ տարինք մազեր հինա, նոր Նախիջևանում բաղնիկում էին մազերը հինա դնում, կարող էին դնել աղջիկա տանը, ընկերուհիներով շրջապատված մումեր էին վառում, գեղեցիկ արարողակարգով հինան դնում էին անպայման, օրհնություն ստանալով, մարմինը զարդանախշելով ստանում էին ուշ խորուրդ, որովհետև հինան բացառապես երիտասարդության խորհրդանիշ է, երիտասարդ ուշ ստանալու տարեցներին չեն դրել հինա, հա, մազերը դրել են անպայման, հարսի մազերը թակվորինը չէ։ Խնդրեմ։ Այո, մեկ-մեկ դխկում հատրամ։ Լավ, շնորհակալություն ներկայացման համար։ Ես եմ շնորհակալ։ Շատ ինֆորմատիվ էր, հետաքրքիր էր, պարզապես մի երկու նկատ առնում եւ մի, այսպես ասած, տեղեկատվություն։ Ժամանակակից բավականին հզոր հայագետ հետազոտողներ ապացուցում են, որ Շումերը հայկական պետականություն է եղել, շումերերենը հայերենի հետ մեծ աղերսներ ունի եւ բազմաթիվ համակնումներ։ Այո, սանսկրիտը ինքը ածանցյալ լեզու է, շումերից գնաց։ Այո, այո, եւ հետեւաբար լավ կլինի, որ բարարմատների ստուգաբանությունը շումերերեն հայերենի հիման վրա կատարվի, եւ հետաքրքիր բաստ, որ մայրին եղել է Էյա Հայա Աստուծո։ Այո, այո, սրբազան Էնկի Հայա, ճիշտ է, Էյա Հայա սրբազան ծառ, այո, ճիշտ է։ Անցյալ տարի նոյեմբերի 21-ին մենք մի խումբ ընկերներով իրականացրեցինք մայրատունք, 120 ծառ ենք ընկել Տավուշի մարզում։ Ինչ լավ է։ Առաջին անգամ դերևս հիմա Լայան մայրիներ ենք տնկել, 120 տնկարանում աճեցվելու ենթակա են լիբանանյան կոչվածը, այո, լիվանսկի կետը, լիբանանի կետը, լիբանանի մայրի, ինքը նաև այդ ամբողջ անտառը, որ հիմա էլ կա և կոչվում է Աստծո ուրակ, Աստծո անտառ, այո, այո, Աստծո, ճիշտ եք, ճիշտ եք, Հայա Աստծո, այո, այո, այդպես կոչվում, և հենց մեր ավետիսներում կա, ճիշտ եք, հենց լիբանանյան մայրու սերմերի, այո, այո, մեր ընկերները աշխատում են, եւ ճիշտ եք, ուսով եմ այս տարի մենք իրականացնենք, այս տարի չենք կարողանա հաջորդ, ինչպես Աստված կամենա, մի քանի տարի պետք է տնկարանում, անշուշտ, որ նոր տնկենք, այնպես որ ես կոչ եմ անում ակտիվորեն մասնակցել, կմասնակցենք, իդեպ մայրի բառն էլ ներեղություն, շատ ճիշտ եք, շնորհակալություն, մայրի բառը միայն հայերենում է պահպանվել, մայր,
իմաստով, կեդր է ամենտեղ, կեդրուս։ Մայր, մայրի, այո, բացառիկ դերու արժեք։ Բացառիկ ամեն ինչ օգտագործելի եւ հավերժական, ինչպես է Աստծո։ Այո, այո, այո։ Ասվել է, որ 3000 քաղցրահամ ջրերի ապրող ծառեր են։ Շատ շնորհակալություն, մեծ աշխատ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն ոգևորող Պանահոսյան համար, շատ կարճ ուղղակի երկու հարց եմ ուզում տալ։ Կենաց ծառի այդ տարածված ավանդույթը արդյոք արևելյան Հայաստանում նույնպես տարածված է եղել եւ մինչեւ երբ։ Իհարկե, իհարկե։ Տարաշրջանում։ Մինչեւ մեր 20-րդ դարի սկիզբ, եթե վստահ ասեմ, որ ոչ մի տարեթվային սխալներ չլինեն, մինչեւ այս բոլոր տվյալները, այս նկարները դուք ինչ տեսնում եք, արտանկարված են, որը կար, որն էլ մտովի պատկերված, որովհետև նկարագրությունները մանրակրկիտ կան։ Սասունը նկարագրում է, օրինակ, Պետոյանը, Վարդան Պետոյանը, Սասնա ազգագրությունում, այն ուրքը, որը աֆիշի վրա էլ է ներկայացված, դա մինչև վերջերս, մինչև 70-ական թվականները պատրաստել են այդ ծառերը, եւ հնագույն ժամանակներից եկած ավանդույթով, մինչև 1910-ական թվականները հաստատ եղել է այս ամենը, եւ իհարկե արևելյան Հայաստանում են ավարանդան, արթիկն ու բանը ձեզ լավ ապացույց էլի, մեր տարածքներ արդեն ոչ միայն այն կողմից արևմտյան Հայաստանից եկած, ամբողջ հայկում է դա եղել, կենաց ծառը թաքվորին խորհրդանշող, եւ պետք չի միայն ֆալիկ սիմվոլ ընկալել, էլի սա հարսի ու թաքվորի կենաց ծառն է, միասնության ծառն է, այո, որովհետև եթե միայն լինի թաքվորինը, ինչքան էլ ասենք թաքվորի կենաց ծառ, հարսանիքին չէին կառուցի, հենա մինչև էլ կկառուցեին, էլի, անպայման այս միասնությունը, այս սրբազան միացումը։ Եվ մի դիտողություն չէ՞ էսպես մնալ, մայիս ամիս գոյություն չունի ոչ մի ժողովրդի ծեսերում որպես հարսանիք նշելու ամիս։ Շատ հետաքրքիր բան է, գրավոր ոչ մի վկայություն չկա այդ մասին, հայերն էլ չեն նշում, սլավոններն էլ չեն նշում, ոչ մեկ չի նշում մայիսը, որովհետև երկնքի, երկրի սրբազան կենակցումն է գոյություն ունենում ամեն տարի, եւ այդ ամիսը ձեռք չեն տալիս, որ պատղաբերուի բնությունը ծաղկի, մարդկան ժամանակը չի էլի, մարդիկ թող մնան, մնացած բոլոր ամիսները օգտագործեն, մայիս ամսին չեն, հազարը տեսակի բաներ կան, չէ՞, в мае жениться всю жизнь, майца, майса, էսպիսի բաներ, այսօր հայերն էլ այդպես մայիս ամիսը շրջանցել են։ Հա, ինչպես օրերը, դե հարսանիքը սկսվել է, օրինակ, արդեն չորեքշաբթի օրվանից, խմոր հունձից, մի ամբողջ օր խմոր են հունձը, այդ տաշտադրունք է կոչվել, գաթաթուխ է կոչվել, ամբողջ օր գյուղի կանայք, պատվավոր կանայք, արժանի կանայք, թխել են ամբողջ հարսանիքի հացն ու գաթան, մի օր, ամբողջ է դա եղել, որոշ տեղերում չորեքշաբթի է, որոշ տեղերում հինգշաբթի է արձանագրված, լաչակներով կապում էին սենց տոնական, գեղեցիկ և այդ գաթաթուխի ծեսներ արվում, մի ամբողջ օր եղել է եզամորդի ծեսը, ուրբաթորը, երկու օր գովել են թաքվորին, իր արթու զարդը լողանալը, հարկցնելը, ամեն մի իրը գովելով հագցրել են, հետո ներկայացրել են հանրությանը, այդ 7 օր 7 գիշեր, որ ասում են, իրականում այդքան է տևել, հիմա չեն բթվել այդ 7 օրը, այդքան չեն կերել, բայց ամբողջ օրվա հարսանիքի արարողակարգը իսկապես տևել է, սկզբից մինչև վերջ, մինչև արագաստ մտնել է, որովհետև հետագայում արդեն տարիքային ցենզն էլ շատ հստակ է եղել, եթե վաղուց հին ժամանակներում դեռահաս կարող էին աղջիկները լինել, գիսուրի հետ քնել մինչև մեծանային, արդեն ուշ մեր ժամանակները, մեր էլ չէ, այսինքն 18, 19, 10, 20-րդ դարի սկզբերում դա հստակ արդեն եկեղեցու կողմից հսկվող պրոցես էր, որ արդեն կարող էր եւ կենակցումը լինել, ուստի մի շաբաթով ավարտվում էր հարսանեկան ծեսը, արարողություն ամբողջությամբ, այնպես որ օրերը ամեն մեկը իր սիմվոլիկ նշանակությունն է ունեցել, էլի։ Վերջ։ Հարց ունեք։ Նախ շատ շնորհակալություն Սիասքան դասապետության համար։ Եվ հարցս վերաբերվում է մեր հարսանեկան ծեսին ընդհանրապես և մասնավորապես տեղական տոտեմների պաշտամունքի հնության մասին, ու եթե հնարավոր է կարող ենք զուգահեռներ անցկացնել ժայռապատկերների, օրինակ Սյունիքի ժայռապատկերներում պատկերների, իհարկե, մոտավոր թվագրելու նպատակով, էլի դա։ Գիտեք ինչ, արդեն
կենթանակերպ պատկերները հեռապատկերներում 3-4 հազարամյակից արձանագրվում են։ Դրանք շատ հին են ու այս ամբողջը զուգահեռ է գնում, այնպես չի, որ հարսանիք առանձին են արել, կենթանի առանձին են պաշտել, այս ամբողջը մի տիեզերական պատկերացում է, սա կյանքի ընկալման ձև է, մարդը, բույսը, կենթանին ծառ անբաժան մի մաս են։ Եվ մեր օրերում, դուք ասեցիք մեր օրերում հնարավոր է դա ցույց տալ, այդպես հարցը դրվեց։ Հնում, դե հնում, այս բոլորը հնուց եկած, մեզ մենք ժառանգել ենք հնուց եկած, սա մի օրվա, մի տարվա, 10 տարվա բան չի։ Որքանով է հին ծեսը, շատ հին է, ինչքանով հին ենք, ինչքանով մենք մեր պատկերացումներ ունենք, որովհետև եթե, ես ասում եմ, տեսեք աղերսները, մայրի պաշտամունքի հետ աղերսը, երբ որ 3-4 հազարամյակում հիշատակված շումերների երկրում գալիս է, ճեղկել է, հասել է 6000 տարի ապրել է, մինչև 20-րդ դար գոյատևել են, Հայրիկ Մուրադյանը մեզ երկում էր, նույն բովանդակությունն է այդ մայրի խնկի ծառի պաշտամունքն է, իհարկե, գոնե 6000 տարի գիտենք էլի, հա, իհարկե, անշուշտ, մի մաս չեմ կասկածում, սա մի օրվա, դա կուտակած գիտելիք է, հետո ծես է ինպիսի բան են, ավանդա պահ են ժողովուրդը, դա չի կարելի մեկը գա մի բան հորինի, նույնպես ինչպես Սասնաեպոսը զրույցը, վիպական զրույցը, ոնց ով իր վարպետից ինչպես լսում էր, այդպես էր երգում, նա չէր կարող հորիներ, անեցքի պես բաներ, մի բառ անգամ չէր կարող ավելացնել, դրա համար 100 հատ թակվորա գովք իրար կողք դնեք, տարբեր ժամանակ, տարբեր վայրում, տարբեր ձայնագրողների կողմից, տարբեր կատարողների կողմից, նույն թակվորա գովքի մոդելն է, դարարարիրամ, տարարամ, կթվա թե նույնություն է, բայց սա ավանդական մտածողության ձև է, դրսևորում է, և ես համոզված եմ, որ 1000 տարի էլ, 2000 տարի էլ են, առաջել են այդպես երգել, միանշանակ, չկասկացեք, շատ հին ենք։ Շնորհակալություն Մարիամ Տիգրանյանին այսօրվա գեղեցիկ և տպավորիչ հերատարության համար, շնորհակալություն դասախոսության համար։ Հաջողություն, շնորհակալություն, մինչ նոր հանդիպումներ, եթե հնարավորություն կընձեռնվի։